Մաֆիադորը հոգեբանական խաղ է։ Ձեր վստահությունը ձեր վրա շատ թանկ կարող է նստել։ Եթե դուք ժամանակին չկողնորոշվեք, դա ձեր տեղը կանեն ձեր հակառակորդները։ Եթե դուք պատրաստ եք, մենք սկսում ենք։ Զգուշացեք, դռները բացվում են։ Բարի գալուստ Մաֆիադորի նկարահանման հրապարակ։ Ես ձեր ռեժիսորն եմ, իմ անունը Եգոր Գլումով, եւ ըստ երևույթի տիտրերում գրված է լինելու հենց այդպես։ Ռեժիսոր Եգոր Գլումով, Monk 3-ի եթերում։ Դուք դերասաններ եք, յուրաքանչյուրդ ունեք կերպար, եւ ես շատ եմ ուզում, որ դուք ձեր կերպարները այս պահին բացահայտեք եւ հասկանանք ով է։ Ջուջո Գրիգորյան, մասնագիտությամբ քաղաքագետ, կոչումով երգչուհի։ Հայաստանի ձայնից հետո ճանաչեցին ոչ միայն ամբողջ ԵՊՀ-ում, այլև Հայաստանում։ Լևոն Հախվերդյան, Վիկիպեդիայում Լևոն Հախվերդյանի էջն իր մասին չէ։ Ինստագրամում էջի տարբերություն մյուս հայտնիների փակ է։ Վահան Միրաքյան, վերջին շրջանում անսպասելիորեն ներխուժում է ուրիշի տները։ Բանաստեղծ Վահան Միրաքյանի եւ երգիչ Վահան Միրաքյանի հետ կապը չի հաստատվել։ Ռուզաննա Մանոչարյան վախենում է առնետներից, նույնիսկ եթե մարդկային տեսքով են։ Խոստացել է unfollow անել բլոգեր Հայդալեկին։ Ստուգել ենք, դեռ չի արել։ Անդրանիկ Հարությունյան համառորեն փորձում է վաճառել մեքենան շուկայականից էժան։ Kia Optima 2015 թվական, գինը $8500։ Այլ մանրամասներ list.am, գովազդի համար սեղմել SP1 ARC։ Օվսաննա Խաչատրյան Շրի Լանկայում ստանձնել էր Հրաչ Մուրադյանի դերը։ Կիսափակ դռներ տեսանյութում ներկայացրել է երիտասարդ աղջկա պատմություն, որի ամուսինը չի աշխատել, եղել է խաղացող, ինքն էլ խոպան էր եկել Շրի Լանկա։ Լյով Խուրշուդյան Չարենցի ռեփերյան լուսանկարով շապիկով լյովին հաճախ կարելի է տեսնել Երևանի փողոցներում։ Ժամանակ առ ժամանակ երակներում կարճ միացում է զգում։ Վարդգես Հովեյան կարոտում է 5 գնացքի գծերը։ Վարդգեսի համոզմամբ ոչ թե քեզ քաղաքում պիտի սիրես, այլ քաղաքը քո մեջ։ Ողջույն բոլորին, ես Օվսին եմ, մանկության վաղ տարիքում տեղափոխվել եմ Տեխաս եւ 20 տարի այնտեղ եմ ապրել, բայց քանի որ այնտեղ հանցագործությունները շատ էին, իսկ ես շատ բարի էի այնտեղ ապրելու համար, ես որոշեցի տեղափոխվել հետ ծննդավայր Հայաստան, բայց քանի որ Տեխասի ոճը շատ էի հավանել, շարունակում եմ կովբոյի ոճով հագնվել։ Cowgirl երևի։ Հա, կարող է։ Շատ բարի։ Պաստորեն դուք Օվսին եք Տեխասից, որը որ վերադարձել է հայրենիք։ Շատ լավ։ Լյովա Ողջույն, ես Լյովն եմ, Գյումրիից, բայց մի շարք դեպքեր տեղի ունեցան իմ կյանքում եւ ես տեղափոխվեցի ԱՄՆ, Նյու Ջերսի եւ բանից բարձում է ես հիմա Մայքն եմ ու մի շարք զզվելի օրենքների պատճառով ատում եմ օրենքները ու ստեղծել եմ իմ օրենքները, որոնցով էլ ապրում եմ։ Նրանց օրենքները զզվել են, ձերը բոլոր տեսակի օրենքներն են զզվելի։ Բոլոր տեսակի։ Այո։ Բարև Մայք։ Հաչելի Մայք։ Ջուջո, դու ինչ կասես օրենքների մասին։ Ես Ջուջոն եմ, օրենքները թող ամեն մեկը իր համար որոշի բնականաբար։ Ես ոչ մի ինչ որ հաստատված բնակության տարածք չունեմ, ճանապարհորդ եմ ամբողջ աշխարհով մեկ եւ կարելի ասել fashion blogger եմ, street style այսպես կերպարում եւ տարածում եմ մոդան աշխարհով մեկ։ Պարզ է, կարող է մեր ֆիլմը լինի road movie օրինակ, նաև։ Լևոն։ Վայ, քո ինձ էլ նկատեցի։ Այո, ձեզ էլ տեսանք։ Ես Լևոնն եմ։ Ունեք դեր այս ֆիլմում։ Այս ֆիլմում անտասանելի մարդն եմ ես։ Դուք եք։ Գերբերտ Ուելսը ձեր մասին է գրել այդ ամենը։ Բայց տեսանել եք ոնց որ։ Այո, ես այն ծանոթով եկած մարդկանցից եմ, որ պրոդյուսերների, ռեժիսորների մոտ ծանոթ ունի, եկել է այս պրոյեկտ, նենց որ ինձ ամենաշատը պիտի սիրեք ու իմ հետ ամենալավը պիտի լինեք, որտեվ ես պրոդյուսերի ծանոթն եք։ Վաու։ Պապ ջան։ Պրոդյուսերի ծանոթ։ Տակ, պրոդյուսերի հետ կարող է ծանոթանանք մի անգամից։ Վահան, ինչ կասեք դուք։
Ես Վահան Միրաքյանն եմ, բայց Երևում եմ անգամից, այո։ Փոքր ժամանակ ինձ ացտեկները գողացել են։ Ացտեկները անգամ։ Այո, գողացել են եւ տարել են իրենց մոտ, որպեսզի ինձ փոխանցեն իրենց գերբնական ուժը։ Եվ կնքելով ինձ որպես արտասահմանցի շաման տվել են Կայոտ անունը։ Այնուհետև նաև դարձել են իրենց արվեստի աստվածը, երաժշտության աստվածը եւ այսօր ես այն ծառայեցնում եմ ի նպաստ Հայաստանի։ Կայոտ։ Կայոտ։ Կաոցոտ կատլե չէ։ Կայոտ։ Կայոտ։ Շատ բարի։ Ացտեկիների նման չի, բայց մեր իրական չի լավ։ Խապումը լավ է խապում, այո։ Ռուզաննա, ինչ կասեք դուք։ Ողջույն բոլորին, ես Ռոզաննան եմ Մանուչարյան, պարզվում է, որ Բարբի հորաքրոջ աղջիկը հայ է ազգությամբ եւ այն ես եմ Եգոր եւ այսօր եկել եմ Հայաստան, որպեսզի մասնակցեմ այս պրոյեկտին որպես դերասանուհի։ Դուք նրա հորաքրոջ աղջիկն եք, իսկ նա ձեր Հորաքույրը։ Հորաքույրը, հա? Չէ, հորաքրոջ աղջիկը։ Okay։ Ձեր հայրիկը իր քերին է։ Այո։ Օ, կրատկը սեստրա տալանտը հակառակն է, էլի։ Так, ինչ կասի մեր սիրելի Վարդգեսը։ Բարև ձեզ։ Ուր է ձեր գիտարը, Վարդգես։ Իմ գիտարը այսօր այստեղ չէ, քանի որ այս ֆիլմում ես խաղում եմ ռուս ռելոկանտ, Հայաստանին սիրահարված եւ մի քիչ Ստոկհոլմյան սինդրոմով Փիսիկ եւ ռյուկզակ ունեք։ Այո։ Փիսիկ եւ ռյուկզակ։ Այդ կոմպյուտեր ունեմ, որը նստած է այս պահի դրությամբ, ես Եվլամպին եմ Աստրախանից։ Եվլամպի, այո, ով եկել է Հայաստան, բան չի ջոկում, այս խաղից էլ բան չի ջոկում, բայց այնքան է սիրահարված այս երկրին, որ չի գնում։ Ու միակ մարդն է խանութում, որ տոպրակին տոպրակ է ասում, չէ՞։ Այո, եւ պահանջում է, որ վաճառողուհին ձեռնոցով հացը դնի տոպրակի։ Եվլամպի, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Անդրանիկ։ Ողջույն բոլորիդ, ես Անդրանիկն եմ, մեծահարուստ։ Վերջակետ։ Ես Անդրանիկն եմ, մեծահարուստ։ Պրոդյուսերի ծանոթ արդեն ջնջվեց մեջտեղից, այո։ Պրոդյուսերի Անդրանիկ։ Կարող եք դուք նաև դառնաք պրոդյուսերի ծանոթ, եթե շատ հարուստ եք իհարկե։ Չէ, պրոդյուսերն է դառնում իր ծանոթ։ Այո։ Փոքր ժամանակվանից ունեցել եմ երազանք լինել ֆիլմում դերասան ու հերթական հանգիստին մեկնելուց ինքնաթիռս վթարվեց, որից հետո ոչինչ չեմ հիշում, արթնացել եմ ու հայտնվել եմ այստեղ։ Հիմա պարզ է ով է մեզ այստեղ հավաքել։ Մենք բոլորս Անդրանիկի երազանքի մարդիկ ենք։ Նա մեզ վճարել է ստերեոյթի եւ մենք եկել ենք եւ հավաքել ենք այստեղ։ Վատ չի։ Որն է մեր ֆիլմի անունը։ Նու Անդրանիկի երազանք կարա լինի, դա ամենահեշտ տարբերակն է։ Ուրիշ Խնդրեմ, տարբերակներ որոշեք, ինքներդ եք որոշում ֆիլմի անուն։ Ինձ Կայոտ անունն է դուր գալի։ Կայոտ անունն է, չէ՞ քեզ դուր գալի։ Շատ խելացի երիտասարդ է, օրինակ ինձից աչ գտնվում։ Ինձ Կայոտ ու մեծահարուստ անունն է։ Մեծահարուստ Կայոտը։ Չէ, շատ։ Կայոտ մեծահարուստը։ Կայոտ, էլի, սենց մի տեսակ։ Չի հասկանում ինքը, ինչ որ բան կա դրա մեջ։ Հասկանալի կա։ Եթե ամեն մեկից մի բան է վերցնում, կարող լինի զզվելի Կայոտը։ Հենց անեկդոտը կար, հիշում ես։ Հիշում ես դու։ Բոլոր ձեր հիշած անեկդոտների մի պատմեք այստեղ կայնային կան։ Так, եւ ինչ Կայոտ մեծահարուստը լավ է։ Կայոտ մեծահարուստը, էլի։ Հա, ինչ որ ինտրիգ կա եւ անհասկանալի բոլտ։ Առաջարկում եմ այո։ Մեր ֆիլմի անունն է Կայոտ մեծահարուստը։ Բայց Կայոտ, էլի սենց Կայոտ, յուղոտ, մսոտ, Կայոտ։ Porsche Cayenne, այստեղ Կայոտ։ Կայոտ, հա, Կայոտ։ Կայոտ մեծահարուստը։ Շատ բարի։ Լավ, ես հիմա արդեն սկսեմ բաժանել ձեր ծրարները, դեռ ձեր չենք տալիս, ոչ մի բան չենք նայում, հետ հաշվարկան եմ, իրար հետ միաժամանակ կնայեք, որ համել յուրաքանչյուրը ձեր ծրարի մեջ նայեք, ոչ թե օրինակ Կայոտի։ Հիմա ես սև եմ, հա։ Դեռ չգիտենք, ծրարն է սև։ Այդ մակարդակը անցել է թույլատրելի բոլոր սահմանները։ Այ ես զսպում եմ։ Բայց տեսեք պրոդյուսերը ինքն է։ Պարոն ռեժիսոր, տեսեք նայում էր իր քարտը։ Տեսավ Չէ, ոչ մի բան չեմ տեսել։ Հիմա նայեք, Լևոն, կարողա ձեր քարտը արդեն Կայոտն էլ տեսավ, դա է, չէ, ես ինչ։ Ծրարները ձեր առջև են։ 3, 2, 1։ Կարող եք։
Կայոտ մեծահարուստի առաջին փաստորեն տեսարանը սկսում ենք նկարահանել։ Կան մարդիկ, որոնք որ ուզում են արտահայտվեն, մտքեր ինչ որ ուղարկեն դեպի երկինք կամ անդունդ, չգիտեմ։ Քանի որ IQ-ի մակարդակը գերակշռում էր ձեզ մոտ, կոմս, միգուցե դուք արտահայտվեք։ IQ-ի մակարդակը ավելի մեծ էր, քան քաշը։ Իհարկե, ուր այնտեղ քաշ։ Դե բա դրա մասին ասեցի, հատուկ այո։ Ինչ էլ կա IQ-սա։ IQ-ն եւ բոթասները։ Բայց հիշում եք, չէ՞ որ ասաց ես անտեսանելի եմ եւ խոսեց IQ-ի մասին։ Նա ասաց, ես ոչինչ չասացի։ Խնդրեմ, արտահայտվեք կոմս։ Ով ասև։ Դու Չանցա։ Սա հռետորիկ հարցեր։ Ոչ մեկ չծակվեց։ Հասկացա։ Դե լավ, իրականում IQ-ն ինձ թույլ տալի։ Իրականում շատ բան խոսելու չկա։ Ինձ թվում է, որ ամենակարևորը մենք հասկացանք ով է եւ որտեղից է եկե, բոլորին մաղթում եմ լավ խաղ եւ թող հաղթեն նրանք, որոնք կլինեն, ովքեր կլինեն ել ավելի խելացի, ել ավելի ճկուն եւ ել ավելի չկամ վստահելի։ Զգուշացեք, դռները բացվում են։ Դուք գտնվում եք Monk 3 YouTube-յան ալիքում։ Հենց Monk 3 YouTube-յան ալիքի ներսում։ Սա Մաֆիա Դորն է, ես Եգոր Գլումովն եմ եւ հերթական անգամ ձեզ տալիս եմ խելացի խորհուրդներ։ Բաժանորդագրվեք Monk 3-ին։ Երկարացրեք ձեր կյանքը, ուրախացրեք ձեր կյանքը, իմաստությամբ լցրեք ձեր կյանքը, սեղմեք կոլոկոլչիկին, զանգակին, ինչին ուզում եք, բելին, զանգեք բելային, թող ինքն է բաժանորդագրվի։ Վերջը ձեզ նենց պայեք, որ ես ձեր տեղը չամանչեմ, որ փողոցում իրար տենանք, բարևենք, ասեմ, վայ, դու էլ ես բաժանորդագրվել, ես քեզ ճանաչում եմ եւ շնորհակալություն եմ հայտնում, որ դու բաժանորդագրվել ես։ Շատ ադորս գալիս ես խաղ արդեն։ Մի քիչ Վահանն է իրան շատ ակտիվ պահում, տենց դեմից ուզում է կինոյի խնդստող լինի։ Հույս ունեմ, որ Կարմիրները կհաղթեն այս խաղը, իսկ ինչպես կգնահատեք իմ այսօրվա լուքը։ Էլ չգիտեմ ինչ ասեմ։ Բո ես նորմալ է, կարող է կանգնած խոսեմ։ Ինձ թվում է կարելի է ամեն ինչ իրականում արդեն սկսել։ Եթե իհարկե դուք բաժանորդագրվել եք։ Սպասում եմ, գնացեք բաժանորդագրվեք, որ սկսենք։ Հաշվում մինչև 3-ը։ 1 2 2.5 3 գնացինք։ Սիրելի թիկնապահ, ով է մեր այս խաղի թիկնապահը։ Բացեք ձեր դուռը, տեսնեմ ձեր դեմքը։ Ով կբացի դուռը եւ կասի, որ ես թիկնապահն եմ, շատ բարի, սիրելի թիկնապահ, շատ հաճելի է ձեր հետ ծանոթանալ, հիշեցնեմ, որ խաղի ընթացքում դուք կարող եք ամեն գիշեր ինչ-որ մեկին փրկել, մեկ անգամ կարող եք փրկել ինքներդ ձեզ, մեկ անգամ, ոչ ավել, շնորհակալություն, այո, կարող եք գնալ հանգիստ, շարունակել քնել, առավոտյան կարթնանալ եւ ընթացքում միջարից կարող եք բացվել կամ չբացվել, ասեք որ դուք թիկնապահն եք կամ չասեք որ դուք թիկնապահն եք, դա ձեր գործն է։ Թիկնապահին ճանաչեցինք, ով է թաղային այս խաղի, հետաքրքիր։ Թաղային, ահա մենք գտանք նաեւ թաղայինին, սիրելի թաղային։ Ամեն գիշեր դուք իրավունք ունենաք ստուգել մեկ խաղացող։ Դուրս է գալու մատիկով ցույց տա կամ հայացքով կամ անունը շշնջալ ականջից եւ ես ձեզ կասեմ այդ խաղացողը կարմիր է, սև է, էլ բան չեմ ասի, կամ կարմիր է կամ սև է։ Լավ խաղ եմ ձեզ մաղթում, դեռ շուտ է, դեռ ոչ մեկին չենք ստուգում, որտեվ ես դեռ չգիտեմ սևերով են, երկրորդ գիշերվանից արդեն կսկսեք ձեր բուրըն գործունեությունը։ Հուսանք, որ թաղայինը միջև վերջ խաղա, որտեվ ես վերջերս անընդհատ թաղայիներին վերացնում են։ Թաղայինների կյանքը կարճ է, որովհետև կարևոր մարդիկ են։ Այո, եւ հիշեցնեմ, որ թաղայինը խաղի ընթացքում կարող է բացվել, բայց չմոռանալով նաեւ նրա մասին, որ կարող է բացվել նաեւ, այսպես ասած, կվազի թաղայինները, սուտ թաղայինները։ Так что будьте бдительны, ինչպես ասում էր Սայաթնովան։ Մտեք ձեր գրիմյորկան սիրելի թաղային, որ ծանոթանանք սևերի հետ։ Եկավ պահը հասկանանք ովքեր են մեր այս խաղի, ովքեր են Կայոտ մեծահարուստ ֆիլմի սևերը, սևեր դուրս եկեք, Կայոտ մեծահարուստի սևերը էկրաններին, ահա, շատ բարի, ծանոթացեք իրար հետ, սիրելի սևեր, դուք եք այս խաղի, կարծես թե
նու կարելի ասել գլխավոր հերոսները ի սկզբանե սցենարում այդպես է գրված, թե ինչպես ձեզ կդրսևորեք, դա կախված է միայն ձեզանից։ Լավ խաղ եմ մաղթում ձեզ, կարմիրները կարող են իմ վրա հիմա կարմիր լոլիկներ նետել իհարկե, բայց դե սևերի մասին է, չէ, իրականում մաֆիադորը։ Դե լավ, բոլորը ծանոթացանք, ինձ թվում է, որ էլ ասելու բան չկա, եւ սիրելի մաֆիադորներ, շարունակում ենք մեր ամենահետաքրքիր խաղը եւ հերթական անգամ ձեզ ուզում հիշեցնել, որ մաֆիադոր նշանակում է մարդ, որ խաղում է այս խաղը։ Մաֆիադորը խաղում են մաֆիադորցիները, կամ մաֆիադորը խաղում են մաֆիադորցիները, մաֆիադորը խաղում են մաֆիադորները, գոյություն է տորիադոր, գոլեադոր եւ այլն ուրիշ դորեր։ Իսկ մենք մաֆիադորներն ենք։ Так, զգուշացեք, դռները բացվում են։ Բարի լույս։ Բոլորդ այստեղ եք, կորուստներ չունենք դեռ, մաքսիմում եւս մեկ անգամ կարող է այսպես լինել, իսկ հետո արդեն ցավոք սրտի, ամեն ինչ կախված է ձեզանից։ Հիմա գիշերվանից է կախված, ում կպրկի թիկնապահը, ում կհարցնի կամ կստուգի թաղայինը, ում կփորձեն սպանել սևերը եւ այլն։ Հիմա կարող եք արդեն ինչ որ բաներ խոսել, հարցեր տալ իրար։ Լևոն, ձեր հարցը դասական դարձած արդեն։ Ով դուրս եկավ, երբ որ ասեց սևեր։ Ովքեր են սևերը։ Ես այնտեղ կամերայի հետ էի խոսում։ Մի հատ ինձ ասեք, ես ճիշտ լսեցի, թե չէ։ Մեր ռեժիսորը պատահմամբ ասեց մեծահարուստ գողերը, սևերը։ Այո։ Ասելա մեծահարուստ բառը։ Ով է լսել էլ ռեժիսորը չի ասել, բայց մոնքի մեծահարուստ ինչ որ Ով լսել եք այդ մեծահարուստ բառը։ Ներողություն, ասացի Լևոն, ներողություն ձեր անունը ինչպես է։ Կոմս։ Տերին։ Տիար։ Եկեք ես կոչեմ Տիար, համաձայն։ Տիար, ես ճիշտ եմ հասկանում, որ դուք հիմա տակառներ եք գլորում։ Չէ, տակառ, զուտ հարց տվեցի, ժոկ, զուտ հարց տվեցի։ Մենակ ինձ թված, որ ես այս բանը Մենք ականջները փակել ենք, որ ավելորդ բաներ չունեն։ Մեծ այդ բանը չի, որ կարելի է ֆիքսվել։ Հասկանալի է, զուտ, որովհետև եթե այդ տրամաբանությունով ենք գնում, Ես արդեն ասել եմ, որ պետք չի։ Չէ, Կայոտին մի զայրացրեք։ Վերջի խոսքը ես ասեմ, Չէ, ուղղակի ես Չէ, հասկանում, եթե անկեղծ իմ մոտ իմ սենյակում չի լսվել, բայց հետաքրքիր է նաև ձեր քննարկումը։ Ես ուզում եի նշել, որ եթե գլորվելու են տակառներ, ապա պարոն ռեժիսորը մայեստրոն ընթացքում նաև կայոտ անունը հնչեցրեց, բայց հիշենք Այդ չեմ լսել, այդ ոնց է եղել։ Բարեկամս, ուրեմն խաղը Ես ձեզ ասեմ, որ քանի որ ռեժիսորը ես եմ, ես կարող եմ ամեն ինչ ասել։ Մյուս անգամ կարող եմ ասել։ Մայեստրո, երիտասարդի համար խնդրում եմ բացահայտենք այն փաստը։ Երիտասարդ կոմսի համար, այո։ Երիտասարդ կոմսի համար բացահայտենք այն փաստը, որ ի վերջո մենք ֆիլմը անվանեցինք Կայոտ մեծահարուստը։ Այո։ Այսինքն եթե դու լսել ես երկու պոչը։ Այո, ուշադիր չէ։ Այսինքն եթե դու լսել ես Կայոտ եւ մեծահարուստ, դա չի նշանակում, որ խաղի մեջ երկու սևերը Կայոտն ու մեծահարուստն են։ Չէ, ֆիլմի լավ խաղ է, երեխեք, կարանք հետաքրքիր բան ասել, այն Կայոտի եղբայր։ Ոչ թե Կայոտ եղբայր, Դուք կարող եք բոլորդ գնալ ինձ թվում։ Երբ որ ես այս հարցը հնչացրեցի, այո։ Մենք բոլորս ուղղակի ուզում ենք քննարկենք, իսկ դու հարցը հնչացնում ես թե հնչեցնում, մի րոպե։ Հարցը հնչացնում ես թե հնչեց այդ հարցը, մթնոլորտում կար այդ հարցը, լսի։ Ու երբ որ բոլորս ուղղակի տենց ասում ենք, մենք բոլորս լսեցինք, ոնց եղավ այդ, ուզում ենք քննարկենք, հասկանանք ինչ էր։ Ինչ որ շատ տենց բանով, սենց խառնված իրար, տենց ինչ որ բան։ Ես պատասխանեցի այո։ Որովհետև հաջորդ տակառը ինձ վրա էր բրդելու բարեկամ։ Չէ, ես Կայոտը չէի լսել, ասում եմ, չեմ լսել ես այդ Կայոտ անը։ Մենակ մեծահարուստ եմ լսել։ Ես մեղավոր չեմ, որ դու երիտասարդ ես, բայց ունես լսողության խնդիր, բարեկամ։ Okay, ուրիշ մասնակիցներ։ Երեցկույները լռում են, երեցկույներ։ Ես ուսումնասիրում եմ իրականում, մի տեսակ ես Տղամարդկանց։ Դու ագրեսիվ ես, ագրեսիվ կխաղաք։ Շատ ակտիվ է, գերակտիվ է այս կողմից։ Հասկանամ այդ ակտիվությունը որտեղից է էլի գալիս։ Իսկ ես գուզեի քեզ հարցնեի առհասարակ ինքը միշտ է
ակտիվ։ Չեն ինձ փոքսիկ երեխա եմ, ես տան երեխեք սենց բաներ եմ սիրում։ Մենք չենք տեսնում իրար տանը ժողովուրդ, նա։ Չանոթացեք լուսամուտները չի, մի Չէ, իրականում ուզում եմ ուսումնասիրեմ, Դե ուզում եմ ուսումնասիրի, քան իրար հետ եք։ Սենց ընկերական ընտանեկան հարաբերություններ են հաստատվում, լավ խաղա։ Լևոն, Պարկես, ջուջո, ես դեռ սպասում եմ։ Դե ես ինչ որ հիմք եմ ունենում, նոր խոսում եմ առհասարակ։ Կարող փորձենք մեզ ներկայացնել։ Ինչպես։ Չգիտեմ, դասական մաֆիայի կանոններում ինչպես է, բարև ձեզ, կարմիր եմ։ Ինչ ասեմ։ Սա դասական չի, սա ֆիլմ է, որի ժանրը մենք ենք Ես օրինել։ կարծում եմ, ինձ թվում է նորմալ է, որ տեսել ենք այստեղ խոսում են ինչի, որովհետև ինչպես նշեցի, առաջի օրը նոր ենք իրար հետ ծանոթանում, հա, մեծ մասը ու դժվարություն կա։ Ես երևի թե ովսի էմոցիաները ինեմ բավականին ծանոթ, բայց էլի երկրորդ գիշերից կանեմ ենթադրեմ ովսը իր Այդ ասում Ռուզան նույն ինձ ասում է ինչի չես խոսում, ասում եմ բոլոր քաղաքակիրթ մարդիկ էս առաջի գիշերից հետո ասում են մենք ձեզ մաղթում ենք բարի խաղ, մենք ուժը դանակով իրար կիսում ենք։ Ջան, ու պրիտում է քեզնից եկա։ Եթե եւս մեկ անգամ կրկնվեց այն անունը, որը դուք հնչեցիք։ Կայոտ, դա քեզնից եկա։ Դե խաղն է ինձնից գալիս, բարեկամ, կոչվում է կայոտ մեծահար, չէ, ագրեսիվ չէ, ակտիվ էի ուզում սկսել, որովհետեւ Ես նստած առաջարկում եմ Եթե SO-ին ինձ հանեցին, ուրեմն Եթե SO-ին քեզ հանեցին, դու գնում ես փորձի։ Անպայման։ Վերջացավ։ Իսկ եթե չհանեցին, հետո ես գնում։ Խաղացող նպաստեք թող հայ արվեստը զարգանա, գնա տղան փորձի։ Հետո ոնց է ինքնին։ Ես էլ ասում եմ, չի զարգանում այ մարդ, այս մարդը չեք թողում փորձի գնա։ Հասկացա։ Զգուշացեք։ Դռները բացվում են։ Բավականին բուրըն սկիզբ ունեցանք, տեսանք, որ Կոմսը և Կայոտը ինչ-ինչ պատճառներով սկսեցին իրար կծել և հոշոտել։ Չեմ ներելով, որ իրան լավ չի պահում Լևոնը, բայց ինչպես նշեց երիտասարդը, եթե մի որևէ բան տեղի ունենա այս պահին զյուր անձի հետ, ապա մենք կլինենք պոլիտ։ Ընկերս է, ուսանող տարիքից իրար հետ ընկերություն ենք անում։ Առանց հիմք ունենալու առանց որևէ բանի ով չգիտեմ է։ Գրեք, թե ում եք ուզում տեսնել այս սեղանի շուրջ։ Հայտնի մարդկանց, անհայտ մարդկանց, միգուցե դա ձեր հարևանն է, բայց շատ հետաքրքիր կերպով կներկայացնեք իր կյանքը եւ կենսագրությունը եւ մենք ասենք՝ «Վաու, անպայման Գայան Տոտային պետք է բերել այստեղ, որ նա մասնակցի այս հիանալի խաղին»։ Իսկ հիմա եկեք պարզենք, թե ում է ուզում փրկել թիկնապահը։ Վստահ եմ։ Արա, ինձ թվում է Վահան։ Դաժե եթե Վահան։ Սիրելի թիկնապահ, թիկնապահին ձեզ են տալի։ Խնդրում եմ դուրս գաք եւ հասկանաք, թե ում եք ուզում փրկել։ Սիրելի թիկնապահ։ Ում եք ուզում փրկել։ Շատ բարի։ Տեղավորվեք։ 60 կիլոգրամա քաշը, բայց էներգիան 180 կիլոգրամի է, տեսնում եք, որ կարևորը ներսի քաշն է, ոչ թե դրսի։ Так, թիկնապահի հարցը լուծվեց։ Ում է ուզում ստուգի մեր սիրելի թաղայինը։ Սիրելի թաղային, խնդրեմ դուրս եկեք եւ փորձեք ստուգել ինչ-որ մեկին։ Ում եք ուզում ստուգել։ Ստուգվեց խաղացողը։ Թաղայինը իմացավ գույնը եւ արդեն կարծես թե փոքրիկ կոալիցիաներ են ստեղծվում, ու համենայն դեպս ինձ համար տեսանելի։ Թե ինչ կլինի վերջը, կտեսնենք վերջում։ Դե չես, ընդհանրապես որևէ բան պարզ չի, դե նաև այս ֆիլմը լրիվ նոր դերասանական կազմ ունի, դրա համար իմ համար անծանոթ են մարդիկ, տեսնենք ինչ կլինի։ Ամեն դեպքում լավ խաղ է սպասվում ինձ թվում է։ Ես հույս ունեմ, որ կարմիրները կհաղթեն, որովհետև բարին պիտի հաղթի։ Ինչ կասեք իմ լուքի մասին, խնդրում եմ մեկնաբանություններում գրեք։ Այս մեր տարածքը շատ լավն է։ Շատ հարմար է։ Թող սևերը լարվեն, ես ինչի եմ լարվել։ Սևեր, դուրս եկեք եւ տեսնենք, թե դուք ինչ եք որոշել եւ ում եք ուզում վերացնել։ Հարգարժան Սևեր, ով է ձեր առաջին զոհը։ Առաջին զոհը ձեր
առաջին զոհը որոշված է առաջին զոհը։ Շնորհակալություն ձեր սև գործերի համար։ Այսինքն սպանին։ Չգիտեմ անգամ կարելի ասել շնորհակալություն ձեր սև գործերի համար, բայց դե համենայն դեպս ասում եմ։ Նրանք իրենց ֆունկցիան կատարեցին եւ պահենք ինտրիգը։ Դուրս գան խաղացողները եւ հասկանան արդյոք այս մարդը այլևս չի վերադառնա, թե միգուցե վերադառնա։ Կիմանաք շուտով։ Վարդգեսը գնաց գիտար նվագի եւ նոր երգ օրինի, միգուցե դա նվիրված կլինի Մաֆիադորին կամ Կայոտ մեծահարուստին, չգիտեմ, նա մեր առաջին զոհն էր։ Զգուշացեք, դռները բացվում են։ Բարի լույս, սիրելի մասնակիցներ, Կայոտ մեծահարուստ ֆիլմի նկարահանումը շարունակվում է, միջև ավարտ դեռ շատ կա, բայց Վարդգեսը իր երկնային կյանքը մեր այս խաղում, մեր այս ֆիլմում ավարտեց։ Ով է ճանաչում Վարդգեսին։ Վարդգեսին մոտիկից թե ուղակի։ Այս խաղից դուրս ով է։ Խաղից դուրս ես էի ճանաչում։ Մենակ։ Չգիտեմ։ Ես հերակա շատ այսօր մենք անձամբ ենք։ Ախի է տղուն, ախպեր, ամենակայֆ, ամենախնդստող, ամենաթույն բոցերը այդ տղեն արեց ընթացքում։ Ինչի հանեցիք այս ծևեր, հենց ինձ նայ։ Այդ տղեն բացարձակ բառ չի խոսացել։ Առաջին բանում թույն բոցեր չարեց, ես խնդրում եմ։ Կարմիր խաղաց։ Կարմիր խաղաց։ Որ ասում ես ես ով եմ։ Այդ Հա, դու ռուսերեն չես հասկանում։ Ինչ է, կարմիր։ Գրացեք կարմիր, գույնը կարմիր։ Չի ճանաչում Վարդգեսին, ճիշտ է։ Չգիտեի, չէ ես։ Ասեմ, որ որ հարց եմ տալիս աչքերից այս ցերեկը արդեն պետք է ունենանք տեխնացություններ եւ պետք է ունենանք քվեարկություններ։ Ռոզ, իսկ դու Բարբի, իսկ դու ճանաչում ես իր Վարդգեսին։ Բարբին չի, նա Բարբի դվայորնի քուրիկն է։ Որակրոջ աղջիկ։ Սարբի։ Դու ճանաչում ես Վարդգեսին։ Ոչ։ Ես իրականում գիտեք ինչ եմ մտածում, հիմա ուզում եմ հասկանամ ավելի ակտիվ խաղացողները կարան լինեն սև, թե ավելի пассив, ու էսա ինձ ավելի շատ դժվարացնում ու Կյանքում լինում է կամնենց։ Դե բայց քանի որ առաջի գիշերվանից հետո, հա, տենց ուղակի կարծում եմ ինչ որ մեկին քվեարկել հանել են սևերը, չգիտեմ ինչի հիման վրա ինչ որ մեկի դեմ քվեարկեն, որը բավականին դժվար է։ Այս պարագայում, Ովսե չեմ կարծում սև կլինի, ինքը շատ բարի է, ինքը սև ելնի, ոչ ոքին չի անի։ Այս պարագայում, քանի որ հիմնականում շատ пассив ենք, բնականաբար սլակները տղաները ուղղվում է ձեր վրա։ Այսինքն դու դուք ուղղակի ակտիվ ակտիվ եք։ Նորմալ է։ Այդ եմ ասում, ապեր ասում եմ, քեզ ենք արխիտեկտ։ Ձեր վրա է։ Ձեր եւ Գոմսի։ Չէ, դա Կայոտի։ Կայոտի։ Այսինքն ընդունեմ Կայոտի։ Բարագայում ես Վահանի վրա եմ կասկածում։ Կայոտի, այո, միանշանակ Ես ավելի շատ լովի վրա եմ Բայց կասկածում։ հիմնավոր եք, որ Միատ ես եմ խնդրեմ ուզում հասկանամ։ Հա, երբ որ ես դիմեցի սևերին, դուք միանգամից ինձ նայեցիք, իմ հիմնավորումը կարելի ասել դա է, որտեղ որ ասեցի սևեր ինձ նայեք, միանգամից նայեցիր ինձ։ Okay։ Բայց կարող է արդարանան, օրինակ, ինչ որ խոսք ասեն, որ հասկանան։ Մեղադրեն, որ արդարանան, որովհետև ես նորմալ են ասում են երկուսով սև եք։ Հիմա եթե այդ ակտիվության Նախ շատ ֆակտորը հաշվի ակտիվ առնելով եք ասեմ, եղել, հա։ լյովին ավելի Կողոն մարդիկ ակտիվ իմ մտքին է որ լյովը ավելի շատ կլինի սև, բայց ես տեխնոլոգիություն չեմ դնի այս անգամ։ Ես ուղղակի Բայց չեն կարող չդնել, խնդիրը Եթե դա։ մենակ Ես մեկ չեմ տեխնացություն ունենցանք, դա ավտոմատ դուրս է գալի, այո։ Հա, այսինքն Լևոն, ինչ Այսօր լավ կասեք։ մտածեք։ Դուք սև խաղացող եք։ Անդոնասի մի ասեմ։ ասենց կարծիք ասեմ, էլի, հիմա քանի որ հիմա կուզեմ ձեր խոսքն լսեմ, օգնեք, եթե փորձեմ ենթադրություններ անեմ, ի սկզբանե դու միանգամից հենց բացվեց, հա, լույսը ասեցիր, օրինակ, ովքեր են սևերը, խի հանեցիք, միանգամից փորձեցիր փնտրել սևերին, բայց էլի եմ ասում, սա ուղղակի քննարկում ենք անում, այլ ոչ թե ասում եմ, ես քեզ եմ քվեարկում որպես սև, էլի քո խաղաոճը չիմանալով, միևնույն ժամանակ Լևոնին է, չգիտեմ ինքը միշտ ասենց պոզիտիվ ակտիվ, թե էլի այտենց սևա փորձում է բան անի, դրա համար այս բանին կուզեմ ձեզ լսեմ, բայց չեմ կողմնորոշվում, եթե անկեղծ եմ, կարելի է քվեարկել։ Ես խոսքից ճիշտ ասած կարճեցի Օֆսիի եւ ուզում եմ, եթե դա իրականում այդպես է, ես կուզեմ քո հետ խաղալ, որովհետեւ
ասացիր դե, որովհետև Լևոնը չէր ճանաչում, հանեց, բայց ուզում եմ հասկանալ դա ինչից ենթադրելով ես, ինչ որ բան գիտես Լևոնի մասին եւ ըստ այդմ ենթադրեցի։ Հարցը հերետորական է, կարող ես չպատասխանել իհարկե այդ հարցին, բայց ուզում եմ հասկանամ, էլի, ինչ որ բան գիտես դրա համար ես ասում, թե չէ, ուղղակի միանգամից սկսեց ով է Վարդգեսին ճանաչում։ Մտածեցի, գուցե ինքը չի ճանաչում, առաջինը ում չի տեսել։ Եթե հերետորական հարցին մի հատ ես հարց տամ, այսինքն հիմա բոլորս հավասար պայմաններում ենք, ու ինչ ես օրինակ Լյովին ասում, Լյովի հետ կապված խի տենց հարց տամ։ Բոլորդ հավասար պայմաններում չեք։ Չէ, ի նկատի ունեմ այս պահին բոլորս գիտենք, որ հավասար պայմաններում։ Սևերը գիտեն սևը ով է, միգուցե թաղայինը գիտի ինչ որ մեկի գույնը, դժվար է արդեն ասել, որ բոլորդ հավասար պայմաններում եք։ Ասում եմ, եթե դասական կարմիր խաղացող է, պաշտպանել այդ մեկին գոնե, եթե կարմիր խաղացող է, դու դասական կարմիր խաղացող ես։ Բնականաբար յուրաքանչյուրը պաշտպանում է։ Եթե օրինակ դու թաղայինն ես, ասա իմանաք։ Չէ, ես թաղայինը չեմ։ Յո, բայց այդ ըստից սխալ կլինի։ Յո, մի հատ կխնդրեմ, մի բան է ասեմ ու խոսքը իհարկե Լևոնին փոխանցենք։ Բնականաբար ճիշտ չէ լինի, որ առաջի գիշերով թաղային ասի, որ թաղայինն է, որտեվ սևերը կհելրացնեն ու կարմիրները, տես ասացի։ Այդ շատ սխալ կլինի, անգամ զայրացնում եք, լավ։ Կարմիրները չէ, պետք չի։ Միանգամից բացեն խաղաքարտը, թաղայինի այդ շատ կարևոր է, էլի։ Հազար ներողություն։ Բոլոր մեր հեռուստադիտողների համար եւ խաղընկերների, YouTube-ադիտողների եւ գործընկերների, այս խաղընկերների բացահայտեմ լրիր տղա որոտ կկատարեմ հիմա եւ այն կգա քո գլխին ուղիղ հորդարատ անձրև ժողովուրդ Ռոզաննան իմ կինն է եւ ես նրան 8 տարի է արդեն ճանաչում եմ այս ինչ լրություն է հələ Ինչ լրություն է սա Ոյն ես քեզանից Տանը միշտ խաղացեք ես խաղից նա միշտ կլրի Բայց բոլորս պետք է Լավ, եկեք Ռոզաննան խոսի Ինչպես լրացնել կնոջը Ինչպես լրացնել կնոջը այո Նախորդ առավոտ, երբ որ ասեցի լվացքերանում Ահա, շատ ակտիվ ես Տեխնացությունը Բանը տեխնացությունը իրականում սենց, հա ինքը, թե տենց ինչ-որ տենց Լիսի, հա ինքը միշտ է սենց, ես որ տրամադրությունը լավ է Ես ուզում եմ հասկանամ, սենց, ես ունեմ տեխնացուներ Մեկին ընտրեք խնդրում եմ այդ Բացի ձեր սիրելի ամուսնուց, որ 8 տարի առաջ ընտրել եք Ջուջո Ջուջո Ինչու ջուջո լավ հիմա ասեք Ինչու ջուջո Գեղեցիկ երգեր Ինչու ջուջո Ասեմ ինչու առաջին օրը երբ որ մենք բոլորս փորձում ենք ցած ծանոթանալ մեկս մյուսին ես ջուջոից բացառապես տեսնում եմ միայն որ ինքը ոնց որ հսկեր Ну համենայն դեպս ինձ մոտ այդպես կարծիք առաջացել երբ որ նոր օրը բացվեց ինքը ավելի ինքնավստահ էր Ես ինչ որ փոփոխություն նկատեցի իրա մոտ դրա համար լուր նստած է գուցե սխալվում եմ Ընթացքում ես լովը խոսալ լովը չեք թողում խոսել Այո կներես Դու խոսացել ես արդեն մի հատ էս կրուգ մի բան ես խոսամ էլի Երբ որ դուրս եկանք ինչ եղավ տղերք Ասենք վայ ես դաժե չգիտեի որ սենց է լինելու ինձ թվաց տեխնիկական խնդիր է որ չի եկե Վարդգեզը Ուղղակի սևերը շատ լավ հասկացել էին որ Վարդգեզը շատ խելացի է միանգամից վերացրին խաղի Դե ես չգիտեմ դրա համար ես հարցրեցի ով էր ճանաչում Վարդգեզին տիպը առաջի բանը սետ էր ասենք եթե ես սևելն էի անկեղծ եմ ասում ես այդ տղուն չէի անի որտեվ չեմ ճանաչում իրան սենց ինչ որ բան բնավորությունը չգիտեմ խաղալ ձևը չգիտեմ Դրա համար այդ եմ ասում Իսկ ում կհանեք եթե սև Այդ եմ ասում հիմա այս սա հեսա ասում եմ ում եմ հանում եւ որպես կարմիր եւ եթե սև լինեի նայ եկած առաջին իսկ պահից Վահանը դաժե եթե դու կարմիր խաղացող ես արա սաղի հետ հակար Ճոգի սաղի հետ Տիոնի մասինը խիպտի չհակնեմ ասպեր լովին գուշտի Ովսին ուզում է խոսա չես խոսում Արա վերնագիրի մասինը լավ ջա կնոջը կարա հրացի Այդ տարբերակ Դաժե եթե դու
Դաժե եթե դու կարմիր խաղացող ես, հանենք քեզ, եկեք կարմիրներով դաժե, որ սաղես ասենք դաժե եթե պետք է կրվենք, եկեք առանց վահանքը։ Արա սաղես։ Մեկը սկալ հնչացրեց թե հնչեցրեց։ Ինչ ասե, օր լեզվի տեսչությունով, ընկեր բարեկներով, ջրի մարդով սաղ դու ես ախպեր։ Անտունեք վարգելի Իմ սիմպաթիան Անդոյի հետ բռնել է իրականում։ Ընկերներ, մի հատ խնդրում եմ ինձ լսեք, մի փոքր ենթադրություն եմ արել այս ամբողջ ընթացքում, ուրեմն տեսեք։ Ի սկզբանե Ջուջո ջան մի քիչ մտածում եմ, որ դու կարայր ստև լինեիր, բայց այս պահին քեզ վստահում եմ ինչի համար, բացատրեմ բնականաբար, որովհետև ամբողջ ընթացքում բոլորս փորձեցինք ինչ-որ կարծիքներ ասենք, ինչ-որ հասկանանք ով է, բայց Ռուզաննան կներես իհարկե ամբողջովին լռում էր հասկանալ ինչա կատարվում ու միանգամից սլակները ուղեց Ջուջոյի վրա ու ինչ չէ հիմա բացատրեմ չտես բայց իմ համար այն է կասկածելի որ միանգամից փորձեցին ուղղել սլակները իր վրա որովհետև դե բնականաբար պետքա սև խաղացողը համոզի որ ինչ որ կարմիրի դուրս անենք մյուս գիշերն հանեն հաղթեն Դրա համար քեզ ընդհանրապես չեմ կարծում, որ դու սև ես անկեղծ։ Օ, ես կարող եմ խոսել։ Ես նա վերջացնեմ ու ասեմ։ Պինգ-պոնգի խաղ եմ զգում, անկեղծ եմ։ Պոկեր թենիս։ Չէ, պրոստը հարցրեցի, ասի պինգ։ Բայորա, դու սոխի վրա ես ասում։ Խնդրում եմ, էլի, բոլորդ վերջացնեք այս կոմասին այս կես ժամը, մի բան էլ դու ասում։ Հեսա, մի հատ ես վերջացնեմ, դուք ասեք։ Բացի դրանից, դա շատ քիչ էր միգուցե հիմք, հա, դիսանալու համար, որ մտածեմ, որ Ռուզանան կարա սև լինի, նաև Վահանը, որ ասում է կինս է, այդտեղից կարամ հասկանամ, որտեղ նույն ձև ես օֆսին էմոցիաները գիտեմ, այս պահին չեմ կարող ասեմ, որ ինքը սև է, էլի, ես ինքը նենց է, ոնց միշտ է, էլի, իսկ սևի դեպքում բնականաբար ինչ-որ լարվածություն բան կարամ նկատեմ։ Դրա համար խնդրում եմ նաև կարմիրները օգնեն հասկանանք արդյոք ճիշտ եմ մտածում ու եթե ինչի, եթե ճիշտ եմ մտածում, ինչի չէ։ Վահան եւ Ջուջո Ես կասկածում եմ Ռուզաննա, բայց խնդրում եմ լսեք։ Ես Վահան եւ Ռուզաննա եմ կասկածում, ես կքվեարկեմ Վահանին այս անգամ։ Նրա համար, որ ի սկզբանե ոնց որ լսես լրտեց ու միանգամից ինչ-որ մեկի վրա թեկնածություն դրեց առանց պատճառի։ Ասացի պատճառերը խեք։ Չէ, դե ուղղակի լրտելը այդքանը չեմ։ Կովիդերում, բայց նայ այ կարմիրն է հենց հսկում, որ տեսնի սևերը ովքեր են։ Իսկ սև արդեն բոլոր խաղացողների շատ པարզ գիտի։ Իսկ կարմիր խաղացողը այո հսկում որ հասկանա տարածքի սևերին։ Հաստատ ինքնա զուդի ենթադրում ու ուզում եմ դուք եք քննարկեք էլի Ռուզանի տեխնատությունը ինչ որ մեկը դնում է չգիտեմ ես եթե պետքա ինչ որ մեկին անպայման դնենք ես կդնեմ բայց չգիտեմ այդ բանն էլ մի հատ եկեք մտածենք եթե առավել եւս այնքան լուրջ են գալի որ ուժը տեխնատություն եք դնում ու չգիտեմ քվեարկելու ենք հանենք երկու հստակ ասեցի Վահանը խիա ներվայնացնում ինձ։ Ու դաժե ասում եմ խնդալով եմ ասում, բանով եմ ասում, բայց դաժե եթե տենց է, դաժե եթե ինքը կարմիր է, նայ ես չեմ ասում ինքը սևա դրա համար եմ անում, էլի ես ինքը ասում եմ որ պրոստը սարես վրա անդում է, պետոգեր։ Դրա համար նորմալ է իմ ասա, բարոն ռեժիսոր, ասենք անձնական ես ուղղակի ուզում եմ որ դու կարմիրներ, քույրեր, եթե պիտի քվեարկենք հիմա Վահանին, դիմացես։ Ստալինի դերի մեջ մտավ Լևոնը, Լևոն, ես ուղղակի ուզում եմ որ դու ուղղակի հաշվեք հիմա խաղացողները։ Հասկանաք որ եթե դուք սխալվում եք մեկ անգամ, շատ ավելի կարճ կտևի մյուս գիշերն է, չէ, երեխեք, մյուս գիշերն է սևերը հանելու են մի հոգու ու արդեն մի հոգու է մյուս գիշերն է խփելու շանսերը քիչ է։ Ավելացնել կներեք ու չեմ մտածում, որ Լյովը կարա լինի սև խաղացող, որովհետև ինքը ի սկզբանե ասեց թող կարմիրը բացվի, չէ, սենց, նու ենթադրում եմ խաղից այդքան էլ տեղյակ չի կամ էլ կարող է սև է, ուզում էր ջոգեր թագայինով է, որ հաջորդ կրուգում իր անգերոջ հետ ասի բրակ եկեք։ Մի հատ էլ բան ասեմ, կարել Վահանը սև լիներ, Ռուզաննային մեղադրեր, որ մեր վստահությունը շահեր, կամ հակառակը, իրոք է։ Ես այնքան շուտ չեմ, որ կարել կարմիր լիներ, խաղա, որ ես իրոք է, կամ կարել կարմիր լիներ, ինձ թվում է, որ արդեն
Բավականին երկար ժամանակ քննարկումներ են գնում, ունենք Վահանի տեխնացությունը, Ջուջոյի տեխնացությունը։ Սակ դուք գիտեք Ես դες չեմ կարող ասել ում հանեք։ Եկեք, եթե պետքա ուզած մեկին հանենք, այս կողմը չգիտեմ ինչի։ Մեկին չէ, ունենք։ Տատիս ասաց, ինչի ես բերել ջուրառե կանգնել, միաժամանակ 68 հոգով խոսում եք, հետո էլ խոսում են, պարզվում է, որ լավ չի, որ խոսում են։ Սենց շեղի մտնոլորտը Մի ասա։ վարքյան։ Հիմա մայստրո, ուզում եմ հասկանալ, կներեք իհարկե ձեր տիտղոսը նրան հանձնելու համար։ Ուզում եմ հասկանալ ձեր անձնական ամբիցիաների համար։ Ես ասացի, սա անկեղծ է։ Հա, անձնական ամբիցիաների համար չարթարացված կերպով որոշել եք հեռացնել խաղից։ Դե կասկածելի է եղել իմ համար, որտեվ ես Անդրանիկի հետ կապված որ հարցրեցի, այսի, այդ դուք լսեցիք այն առաջի բանը։ Դու ամենաակտիվը մտար, հետո ասեցի, ասեցի այո, լսել ենք։ Ոչ եմ դեմից, զապիսները կարասանես, ասել եմ դեմից, ասել եմ Վահանը, շատ կասկածելի է։ Էվոն, միացած։ Պարոն ռեժիսոր, խնդրում եմ, էլի, ես կարող եմ դիմում գրել դուրս գալ։ Ես թող չքվյարկեն։ Դուք ինքնական անձնազոհ եմ լինում։ Միացած կարծիք ասեմ, դուք արդեն եկեք որոշեք, էլի։ Վահանը, եթե մտածում ենք սև է, պալիվոմում կարանք իրան հանենք։ Եկեք այս պահին այտենց զուտ մտածում եմ էմոցիաներով չտրվենք, որ դու ասես ուղղակի եք արանք հանենք, իրան երբ ուզենք կարանք հանենք, այդ խնդիր չի էլի։ Ու պրոստո եթե մենք սխալ հանենք ու կարմիր խաղացու անենք, շանսերը շատ քիչ է, որ մենք կարմիրներս կարանք հանենք։ Որ խաղից դուրս գա Վահանը, ձերք բարձրացրեք։ Մի րոպե, կլինի հերթականություն ասեք նոր, կներեք։ Վահան Ջուջո։ Մեկ էլ Ռուզաննային է։ Ռուզաննային եք ասում։ Ես Okay, Վահան Ջուջո Ռուզաննա։ Վահան Ջուջո Ռուզաննա։ Ես ուղղակի հիմք ունեի, դրա համար եմ բարձրացնում, այսպես։ Ով է կողմ, որ խաղը լքի Վահանը։ 2։ Շնորհակալություն։ Վահան, այսպես ձեր ձեռքը բարձրացրեք երկու մատով, որ մենք տեսնենք, որ երկու հոգի ձեզ քվյարկել են։ Ով է կողմ, որ խաղը լքի Ջուջոն։ 1 բարի։ Դուք եք 1 բարձրացրեք։ Այո, ով է կողմ, որ խաղը լքի Ռուզաննան։ Մնացածը, խնդրում եմ բարձրացնեք։ Ով որ չի բարձրացրել, բոլորը ավտոմատ բարձրացնեն։ Որովհետև պետք է քվյարկեն պարտադիր։ Ես բացատրել եմ դա։ Երեխեք մեծ սխալ եք անում շարժեն։ 4 ձայնով ես այս կողմի հետ քվյարկեց Ռուզանի դեմ։ Վերջի ձայնը գնում է Ռուզանի վրա, ինչ անես։ 4 ձայնով Ռուզաննան խաղը։ Մի րոպե էլի 1000 անգամ կներեք։ Ես մի քիչ ուշ եմ հասկանում։ Ինչ եք Երկու ձայն քվյարկեց Վահանի։ Այո։ Մի ձայն քվյարկեց Մնացածը քվյարկեցին։ Ով դերեց Ռուզանի Մենք իրենք վերջի Չէ, ես վերջի պահին չեմ դրի, ես ի սկզբանե ասել եմ ինչի, որտեվ մի անգամից Ռուզաննան լքում է խաղը։ Ջուջոն իմ համար են որ 100% կարմիր է ինքը ու բացատրեց Վերջին խոսքը Ռուզաննայի լսում եք Ես ավելի քան վստահ եմ, որ Սևը Ջուջոնն է։ Շնորհակալություն։ Ապե դուք այսենց, եթե ես մյուս կռուգը մնացի, այսենց Չէ, թողում եք լուրջ եմ ասում։ Բայց ես բացատրել Ծրանի վրա Չէ կարելի, դու հասկանում էիր այդքանը, որ հաջորդը սակ ձայներ է թալու Ռուզանին։ Մենք Վահանին հայ կանոն այսենց նստեք բոլոր հետ, երեխեք անենք, խնդիր չի։ Լևոն ակտիվությունից է խոսում եւ զգուշացեք, դռները բացվում են։ Այսքան երկար քննարկում մեր խաղերի ընթացքում դեռ չի եղել ու հասկանում եք որ անդադ խոսում են նույն մարդիկ խոսում վերջում խեղճ Ռուզաննային խաղից հանեցին չգիտես ինչի մեր Սարբին գնաց իր հորաքրոջ աղջիկա հետ շփվելու բայց հիմա գիշերը եւ ահագին բաներ կպարզվի ախպեր խառնին խաղը սա իրար ներվենաց է իրականում Լևոնը շատ տրամադրված է իմ անձի հանդեպ բայց ոչինչ Թիկտապա, ում եք ուզում այս անգամ փրկել։ Անցյալ անգամ փրկեցիք մի մարդու, որին սկի չկրակեցին։ Տեսնենք թե հիմա ում եք փրկելու։ Ում եք ուզում փրկել, ձեզ չեք կարող էլ։ Ցավոք սրտի էլ ձեզ չեք կարող։ Ռուզանան չկա։ Էլ ավելա, Վարդգեսն էլ չկա, իրան է կարող եք չփրկել։ Կենթանի մարդկանցից ինչ որ մեկին փորձեք փրկել։ Շատ բարի, եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ահա մեր փրկված խաղացողը, խնդրեմ։
Հրկված խաղացողին իմացանք, իսկ հիմա սիրելի թաղային, ում եք ուզում ստուգել։ Ում եք ուզում ստուգել։ Թաղայինը ստուգեց, խաղացողին ստացավ պատասխանը։ Չգիտեմ, նեղվեցի ժողովուրդ։ YouTube-ը դիտողներ ջան, նեղվեցի, որ Ռոզաննային հանեցինք, կներես Ռոզաննա։ Հուսով եմ տանը վաղանին կասես, որից հետո յա։ Անկեղծ պայտակ ճիշտ չհաշվարկեցի ոնց որ Ռոզանի վրա գնան։ Ախր այդ պայմաններում չէի ուզում, կասկածում էի, բայց այն երկուսին չէի ուզում անեի։ Խեղճ Ռոզանին փորը տվեց, հավայի ֆրած ասաց, դու խի ես լուր բան, մենք էլ այդ էմոցիաների տակ քվերկեցինք, հանեցինք, ինքն է սևը։ Իսկ հիմա որսի են դուրս գալիս սևերը։ Չգիտեմ անգամ կարելի է սա որս անվանել, թե պարզապես սպանություն։ Որսի դեպքում բավականին երկար վազում են, թաքնվում են, այստեղ կարծես թե ամեն ինչ որոշված էր շատ ավելի շուտ։ Տեսնենք, ում եք ուզում, ահա այսպես։ Անհասկանալի որոշում ինձ համար ճիշտ ասած, բայց միգուցե նրանք ունեն շատ երկար գնացող կամ հեռու գնացող պլան։ Դառը սպանված աղավն են։ Ինչու։ Իմ համար անհասկանալի է, բայց դե էական չի։ Ես ընդամենը ռեժիսոր եմ, սցենարը գրվում է այս պահին, պաստորեն։ Վերջ, ջուջո, այսօր այսքանը, կարմիր խաղացողներից ինձ հանում են, ինչ հանում, ինձ հանեցին տարը, ես գնացի քսը, ոնց գնամ, այդ ծենեմ, հեռացավ ջուջոն, արդեն ունենք -3 կարմիր խաղացող, 2 սևը խաղի մեջ են, ինձ թվում է, որ կայոտի հարցերը հեսա կլուծեն, բայց Անդրանիկը ոնց որ կարանցքի, տեսնենք թե ինչ վիճակ է, շուտով կիմանանք։ Ահա լավ արակարին սևեր արա, որտեղ իրար լսել չունեն։ Զգուշացեք, դռները բացվում են։ Բարի լույս։ Դուք էլի հելակ։ Արա ջուջոկի սարա։ Ջուջոն, հա։ Ժողովուրդ կարելի է արտահայտվել։ Ջուջոն, հա։ Լևոն, նստեք ձեր տեղը։ Կարծում եմ ժամանակն է, որ խոսելու էլի։ Եթե նկատեցիք բոլորդ նախորդ շրջանում, Լևոնը կներես շարունակ։ Լևոնը պաշտպանեց բոլորին մասնակիցներից եւ չխոսեց բացառապես իր մասին, ինչ որ անդադար մեղադրանքներ ինձ, Ջուջոյի հետ խոսած, հավատաց եւ այլն, ինչ որ շահեց Ջուջոյի վստահությունը եւ այլն, խոսեց բոլորի մասին, որ ես բոլորին անդրադառնում եմ, բայց չխոսեց, այո, քո մասին, բայց չխոսեց ինքը իր մասին։ Ինչու՞։ Խնդրում եմ, Լևոն, ուզում եմ լսել քեզ։ Ուղղակի ուզում եմ լսել։ Որտեվ ես իմ մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ իմ մասին, հասկացար, այ հենց այդ է հարցը։ Ու գիտես տեղ հարցը որն է, ոնց որ ինձ թվա մենակ ես եմ խաղում, որովհետև սենց այս պահին 4-ը իմ համար այլանդը կասկածել։ Նույնը իմ համար, մենակ ես եմ իմ համար հիմա կարծես մնացածը բոլորը ծև եք։ Նայ, դրել էինք մի րոպե, ժող, մի վարքյան էլի, դրել էինք Վահանի տեխնացությունը։ Ուզում էինք հանեինք Վահանին։ Հավայի ֆրած ամենաանմեղ են, որ вообще ոչ մի բան, պրիտոմ էս երկու մարդիկն էլ вообще ոչ մի բան չէին խոսում, հավայի պրոստը իրանք իրար վրա մի պակարակեցին, ինձ թվում է դու ես, չէ, ինձ թվում է դու ես, տեն շատ աղջկական մի հատ ինչ-որ մի բան էլի, ջոգի։ Լևոն, խնդրում եմ քո մասին խոսա, խնդրում եմ մի վերլուծի այն մարդը։ Դուք լիքը խոսացեք, իրոք էս կողմն էլ լսենք։ Ասա։ Ժողովուրդ, ես այդ քո ասած հետ կապված սխալ ենք արել, որ Ռոզանան հիմա մեր հետ չի։ Ներողություն, էլի, Լիով կներես։ Խնդրում եմ ընդունեք երիտասարդի տեխնացությունը։ Լևոնի տեխնացությունը լսի, իմ մեղավորությունը նաև։ Դուք լսեցիք, պարոնայք, Լևոնի տեխնացությունը դրված է արդեն։ Հասկացա, բայց
քանի որ ես անցած անգամ կասկածում եմ, իսկ հիմա ավելի քան վստահ եմ, որովհետև քո քայլերը ապացուցում են դա, կարծում եմ, որ Վահանը սև է ու պետքա իրան հանենք, սա էլ քո հարցի պատասխանն է, որ նախորդ փուլում գուցե ես իմ քվեարկությամբ սխալ եմ արել, բայց միևնույնն է, ես Վահանի վրա հիմա ավելի շատ եմ կասկածում, որովհետև շատ հետաքրքիր կերպով վերջին պահի սլակները թեքեցիր Ռուզաննայի վրա ու մենք կորցրեցինք կարմիր խաղացողի։ Ես առաջարկում եմ Վահան, ինչի ասացիր, որ ինքը ոչ Որովհետև առաջին անգամ չի, որ իր հետ այս խաղի շրջանակներում հանդիպում եմ, ու այդ ծայրահեղ տարօրինակ լռությունը իրա։ Իսկ հիմա տարօրինակ չի, որ ինքը կարմիր է։ Մի րոպե, ժողովուրդ, հարց եք տվել, թույլ տվեք պատասխանեմ։ Որովհետև միշտ այդ տարօրինակ լռությունը լինում է այն ժամանակ, երբ որ ինքը լինում է սև խաղացող։ Բայց եկեք չանդրադառնանք այն մարդկանց, ովքեր ցավոք սրտի այլևս մեզ հետ չեն։ Ժողովուրդ, ում էր ձեռք տալիս ջուջոյի դուրս գալը, մի հատ եկեք դա հասկանանք, էլի։ Քեզ։ Okay, ես եմ սևը, բա մյուսը։ Որ սևերն են։ Okay, բա մյուսը։ Ես հիշեցնեմ, որ եթե դուք հիմա սխալ մարդու հանեք, խաղում մնալու են 2 սև։ Ու կրվել ենք։ Հաղթելու են սևերը փաստացի։ Այս պարագայում Դու ոնց որ լսելու հետ իրոք, ինչ որ Հիմա քվեարկության արդյունքում կպարզվի։ Ես առաջարկել եմ Վահանի տեխնացությունը, քվեարկության արդյունքում կերևա Ունենք Վահանի տեխնացություն, ունենք Լևոնի տեխնացություն։ Մի հատ ասենց էլի քննարկում փորձեմ անեմ, էլի։ Ժողովուրդ մի րոպե Անտոնիկ ջան, 1000 ներողություն էլի, 1000 ներողություն։ Լևոն, 4-րդ անգամ եմ քեզ խնդրում, որ դու մի հատ քո մասին խոսաս ու ամեն մեկին էլի շարունակում ես։ Վահան, ինչ խոսեմ իմ մասին, ասեմ ես կարմիր եմ ու տենց է դիտել։ Մի հատ դու քննարկեք ձեր մեջ, ես ոչ մեկի հետ չեմ բարձ ասեցի իմ համար։ Լսի, իմ համար դու ի սկզբանե կարմիր եք եղել ու ջուջոին հանեցի։ Ջուջոյի սախ։ Ջուջոին խի պետք է հանեին, բնականաբար այս կողմից մեկին է ձեռ տալի ըստիս, բայց ով է սևը, էլի այն որ ուզում եմ ձեզ էլ լսեմ, բայց հիմնավորված լինի։ Մի բան է ասեմ, կարանք Վահանին հանենք, օքեյ, ես ձեր հետ կարամ դնեմ։ Մի բան է, մի հատ ռիսկել եմ հաշվի անում, եթե Լևոնը օրինակի համար կարեցավ նենց անի, որ ինքը մեզ ֆրծնի մենք Ես հասկանում եմ ով է կարմիր Ես հասկանում եմ այդ ռիսկը նայեք լյովի պահվածքը ի սկզբանե լյովի պահվածքը ավելի քիչ կասկածելի է քան Վահանին որովհետև իր ասած փաստարկները որ այս մարդը հարցակվում է բոլորի վրա բոլորի հետ հարցերի մեջ է ու առհասարակ ոչ նայեք իր վիճակը Դա լավ չի լավ ինչքան նայում ես չի նայում Դա ունենք ուրիշ Ես քո համաձայն եմ հանում եք ես մարդուն հանում եք ասա ով կարմիր է Այս հիմա Վահանին հանենք Հա Պրոստը տենանք եթե սևա Սաղ կայֆոտ անգնում, հաջորդ սևը ասում եմ, ով 100%։ Բա որ սև չեղա։ Մի րոպե։ Ոչ սև չեղավ կոշկվել ենք։ Պրոստը նույն բանը ապե, նայ ինչ անում, ախպեր, ասեմ հոգեբան։ Անց հիմա խես դու քննարկել։ Կասկածելի է քո քննարկելը։ Ես կանեմ սա ասես քվեարկում եմ Վահանի դեմ։ Համաձայն եմ ձեր հետ քվեարկես Ռուզանի դեմ ապե։ Okay։ Ջոգիր։ Ինքն է շատ կասկածել։ Դե ախր բացատրել ես ի սկզբանե Ռուզանի դեմ։ Բացատրում Լավ եկեք մի հատ հարց տալ, էլի մաթեմատիկայի 3 ձեն ունենք Վահանի դեմ։ Ովս։ Ես երեխեք չգիտեմ, որ բոլորը սև են։ Լավ, մի հատ ես բացատրեմ ու դնենք, ես կարամ ֆուլ ձեր հետ լինեմ, որտեվ քո օֆսետ խաղում եմ, բայց մի հատ բացատրեմ խիել Ռուզաննային հանե։ Քանի որ առաջի գիշերն էր, մի հատ փորձեցինք սաղից լսեինք իրար, մեկին ուզած պետք է հանենք, ջուջոն կարմիր խաղացող էր, ինքը ֆակտ երևում էր։ Ու Ռուզաննան լրրեց, սաղից լսեց, վերջում պետքա դներ ինչ-որ մեկի դեմ, որ կարմիր հանեին խաղից։ Ես այդ ենթադրությամբ, որ ցևը բնականաբար ուզենալու է կարմիր խաղացող հանի, որ մյուս գիշերը ինչ-որ մի հատ է կարմիրի հանեն, ու սևերը առավելություն ունենան։ Ու այդ ֆակտորը հաշվի առնելով ու որ Վահան ասաց կինս է, ինքը սենց չի խաղում, այդքանը ենթադրելով ու ես ձեզ բացատրել եմ ի սկզբանե խի եմ դրել։ Մենք էլ այդ կողոսանքի տակ ելենք, բայց սխալը արել ենք, օքեյ։ Ես ձեր մասով վստահ եմ Եվ Լևոն ասաց կինս իր մեջ նայեք ձեր հետ համամիտ եմ ում ուզեք կդնենք ես ձեր հետ եմ խաղում բայց եկեք նայեք Լևոնն էլ է մեկ մանիպուլյացիա ոնց որ անի որտեղ խաղը նայ աչքերից մեջ ուշադիր ունենք երկու ուրեմն կներեք ախպերներ տեխնացու Վահան եւ Լևոն Այսինքն ի՞նչ է նշանակում եթե կարմիր ես ներող Խանում եմ քվեարկում եմ քո դեմ հիմա Եղեք լավ չի չեք Որսարը եւ ֆրանց Լավ հələ դու ուշադիր ով է կողմ Առաջինը Վահան Վահանն է առաջին այո ով է կողմ Վահանի պատասխանից հետո Վահանը 3 2 1 Վահանի 3 2 1 Վահանը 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 3 2 1
4 հոգի ընդեմ 1 կայոտի։ Ձեր վերջին խոսքը եւ Բան։ Սա միայն YouTube-ում է, չէ, հեռարձակվում։ Յովիկ թքեմ երես։ Արիստե։ Դու գնաց տեղից, օքինես կերած։ Լսեք։ Ասեք, ինչ եք ասում, Կարմիրին։ Կարմիրներ, հիմա լսեք։ Կասկածելի։ Իրոք է, Վահան ջան, դուք եկեք։ Ուզում եի հասկանալ ինչ է փորձում եփել այնտեղ։ Եփել։ Հիմա իմ համար ով է Կարմիր։ Իմ համար հաջորդ սևը, կասկածելի սևը, Անդոնը։ Վարկագծով այո։ Հա, որովհետև անցածը, բայց այս վերջի անգամ ինքը լավ պրինցիպի հանեց ինքն իրան ցեխից, երբ որ ասեց ես Ռուզանի դեմ եմ քվյարկել, որովհետև ինքը ասաց ինչ անում եք ձեր հետ, այն պալյուբոմ ու։ Զգուշացեք, դռները բացվում են։ Թեժ է պայքարը, 1 սև խաղացող արդեն հեռացրեցին, մնացել են 3 կարմիր ընդեմ 1 սևին։ Տեսնենք թե խաղը ինչպես կընթանա։ Ախպորդ ինտուիցիան գմփսվում է։ Դեմից ասել եմ որ Վահանն է, միջև վերջ Դավիթ եղավ որ Վահանը եղավ։ Ժամանակն է տեսնելու թե ում այս անգամ կփրկի թիկնապահը, դեռ ոչ մեկին ոչ մի անգամ չկարողացավ պահի, եւ ում է ստուգելու իհարկե թաղայինը, դրանից էլ է շատ բան կախված, որտեվ թաղայինը ստուգեց եւ արդեն իր խաղը կազմեց, բայց դեռ չի բացվել։ Դրա համար դեռ խաղացողները չգիտեն ով է թաղայինը, դա շատ կարեւոր է։ Սև խաղացող հույս ունեմ ինչ ես անում։ Վստահ եմ, որ մենք հաղթելու ենք։ Դեմից ասել եմ որ Վահանը սև է։ Սիրելի թիկնապահ, հա ես եմ։ Ում եք ուզում այս անգամ փրկել։ Սիրելի թիկնապահ, ցույց տվեք ում եք ուզում փրկել։ Տենց չի լինի։ Պետք է մեկին փրկեք։ Թիկնապահ իսկական ջենտլմեն գտնվեց, հասկանալով, որ չի կարող իրեն 3-րդ անգամ փրկել։ Ինձ թվում է երկրորդից կարելի էր հասկանալ, բայց հասկանալով 3-րդ անգամից, որ ինքը իրեն չի կարող փրկել, նա ընտրեց միակ գեղեցկուն, որը մնացել է խաղում։ Սիրելի թաղային, ում եք ուզում ստուգել։ Թաղայինի խփել են ապա։ Թաղայինի խփել են։ Ասեք։ Թաղայինը խաղի մեջ արալը։ Թաղայինը կատարեց եւս մեկ ստուգում շատ կարևոր եւ կարծես թե տեսնենք։ Սև, միակ սևը, խաղում մնացած միակ սևը, ում է ուզելու այս անգամ։ Ինձ թվում է արդեն մտածել է ամեն ինչ, հստակ քայլերով գնալու է եւ կատարելու է այն միակ կրակոցը։ Միակ կրակոցը կատարի սև խաղացող։ Օքեյ, սև խաղացող։ Կատարեց իր սև գործը, սև խաղացողը։ Տեսակ ինչ եղավ։ Բա հիմա թաղայինը ոնց ասեն ով է։ Սևովա կարմիր։ Դժվարացավ։ Օֆսի գործը դժվարացավ, բայց դե սա խաղ է։ Կյանքն էլ է խաղ։ Կարող եք ինչ-որ բան ասել, որ գնան։ Կամերային կամանց։ Անդոնը։ Ես է գիտեի, նենց բան ասել, որ չիմանայինք։ Օրինակ Հայաստան 2050 թվականին կդառնա աշխարհի չեմպիոն, թե չէ։ Զգուշացեք, դռները բացվում են։ Վայ յալա։ Համեցեք, բարի լույս։
Բարի լույս։ Մնացիք 3 խաղացող։ Ես ավելի քան հասկացել եմ ինչա կատարում, կարող եմ սկսել։ Ահա, իհարկե։ Ես ով խաղում եմ քո հետ ու բացատրեմ ինչի։ Ես հիմա բացատրեմ ինչա կատարվել գիշերվա ընթացքում, այս գիշերների ընթացքում ես ի սկզբանե խաղում էի քո ու Լյովի հետ, որտեվ գիշերների ընթացքում հասցրել եմ ստուգեմ, որ դու լինես կարմիր խաղացող, որտեվ ես թաղային էի, ստուգել էի Լյովին ու դե բնականաբար Վահանը գնաց ու ես մտածում եմ որ ի սկզբանե Լևոնը մեզ լավ կարողացավ պատտել ու այսօր ես ստուգեցի Լևոնին ու ինքը սև խաղացող է։ Դու ասում ես որ դու Ես թաղայինն եմ եղել այս ամբողջ ընթացքում, որ կարողացել եմ ստուգել ով է խաղի մեջ։ Այս ընթացքում ի սկզբանե խաղում էի ջուջոյի հետ, բայց հենց իրան չէի ստուգել, բայց զգացել էի, դրա համար այս թևը իմ համար փորձում էի իրանց հետ խոսել, բայց դե ստուգել եմ, որ վստահ լինեմ, որ կարողանամ մինչև վերջ խաղը հասցնեմ։ Ավելի քան վստահ էի, որ Լյովը խաղից դուրս էր գալու այս գիշեր, որտեղ մեկից պետք է աներ, ես թաղայինն էի, կարեցավ պատտել սաղից, դրեց Վահանի դեմ, որ Վահանին հանեն իրան չկասկածի ու մեզ հանեց։ Այդ եմ ասում, դու փորձեցիր քո քվեարկությունը դնես Վահանի դիմաց, որ մենք քեզ վստահ ենք, դու իրան խաղից հանեիր։ Ես այդ ընթացքում քեզ ու Լյովին ստուգել էի խաղում էի ձեր հետ։ Բարի եմ, տեղ ասում չեմ կարողանում։ Ես ստուգել եմ իրան գիշերը, ինքը ու սև խաղացողն է։ Օֆսի, հիմա լսի, քեզնից շատ բան է իրականում հիմա կախված։ Ո՞վ նայ, փորձում եմ մանիպուլացնի, լսի։ Քեզնից շատ բան է իրականում։ Ես շատ հեշտ եմ մանիպուլացում, դավայ։ Չէ, ես вообще մանիպուլյացիա չեմ անում։ Ես քեզ հստակ բան եմ ասում, ուղիղ, զուտ լոգիկայով գնա։ Օինի սկզբից ինչ խաղը սկսել ենք, կասկածել ենք, բան ենք արել, ամենասկզբից ես խոսացել եմ Վահանի դեմ ու ինտուիցիաս ճիշտ է եղել։ Ամենասկզբից։ Ու այս ընթացքում երբ որ Ռուզանին հանեցին, ես այսի տղեկ այս գիծը դուրս չի գալի։ Ջոգիր Ինք Լյովն է եղել իրականում շերիֆը, Լյովն է եղել։ Ինձ տենց է թվում, որովհետև այս օինում շերիֆ եղել է։ Հիմա որտեվ երբ որ ասես դուրս արի շերիֆ, այդ դրան ձայնը եկավ, որ դուր բացվեց, փակվեց։ Հիմա լսի բան եմ քեզ ասում։ Հետո ասել եմ, որ մյուս սևը, դա Անդոնա, ջոգիր, սենց։ Ու անցած կրուգել եմ ասել, դու էլ ես Անդո մի քիչ Նիտո էր։ Հիմա ես Նիտո չեմ, եթե դու մի քիչ լոգիկայով գաս, մի քիչ հիշես միջև այս խաղը, ոչ թե հիմա իմս խոսացած։ Երկուսի տեխնացությունն էլ ընդունեք նախապես։ Երկուսի տեխնացությունն է ընդունված է, այո։ Ինձ լսի, պրոստը։ Դուք իրանք չունեք իհարկե երկուսին է դրել, բայց լոգիկան այդպես է։ Հիմա կարևոր պահը, նայ, գիտես ինքը հակառակ դեպքում ինչ կաներ։ Խի ինքը չի մտածում, որ դու ես հաջորդ սևը։ Խի ասում։ Որտեվ ես շերիֆն եմ, ես ստուգել եմ, Լյովին եմ ստուգել։ Ջոգիր։ Ո՞ս մի հատ լսի, ես փաստերով եմ խոսում, այս ընթացքում նայ, իր փաստարկը, եթե խաղի վերջն է, դու ես որոշումը կայացնում։ Ինչի ես մեզ ստուգել։ Բացատրեմ։ Բա ես ամեն գիշեր Այսինքն ես ամենակասկածելի խաղացողն եմ, Անդո։ Ես իրան ստուգել եմ սև այ։ Ես ստուգել, մի րոպե։ Դե հիմա երբ ես ստուգել, հստակ ասել, երբ ես ստուգել։ Լևոն մի րոպե։ Իրար պետք է հանգիստ։ Սկզբանե ձեզ եմ ստուգել։ Լսի։ Ո՞վ ուշադիր մի հատ լսի։ Հələ մի րոպե լռի։ Դավայ։ Նայ, երբ որ Վարդգեսը դուրս եկավ, այդ գիշեր դու մեզ ստուգել։ Այդ գիշերը ի սկզբանե ես մտածում էի, որ ջուջոն կարող է լինի։ Արա երկար ես խոսում անուններ դու, Ջուջոին եմ ստուգել։ Երկրորդ գիշերում եմ ստուգել, քեզ եմ ստուգել, երկրորդը Լյովին եմ ստուգել ու իրան։ Այս գիշեր իրան եմ ստուգել։ Օինի սկզբից ամենակասկածելի խաղացողն եմ եղել։ Ոս հիմա լսի, ինքը ի սկզբանե մեզ պատտեց այնքանով, որ Վահանի հետ Արևելևս ի սկզբանե ինձ պիտի ստուգեի, որ ես ի սկզբանե պատտել եմ։ Ես ի սկզբանե ուզում էի ստուգեի կարմիրները, ես թիմի հետ։ Ապա դու մի անգամ sense խոսացի Ռուզանին։ Օսի ում տեխնատություն եք դնում։ Կարևոր է։ Երկուսին չեք կարող եկել։ Okay, դու Լևոնի տեխնատությունը։ Բնականաբար ես ստուգել եմ սևա ինքը։ Հա, ես Անդրանիկինն եմ դնում։ Մի հատ հեսա կհասկանա։ Ես թող բացատրեմ, ով։ Ես քեզ փաստարկներով եմ ասում։ Ես ստուգել եմ իրան ինքը սև է, ինքը սաղից պտտեց։ Ես ուրիշ բան եմ հարցնում, լսու։ Մի վարքան բացատրեմ նոր։ Ինքը Վահանի դեմ դրեց, որի վրայից կասկածները դուրս գա։ Ուրիշ բան եմ հարցնում։ Հիմա այս երկու անձինք ի սկզբանե ամենակասկածելին էին բոլորիս կողմից։ Դու ինչի ես բռնել ջուջոին ստուգել։ Որ իմանայի ում հետ եմ խաղալու, որտեվ ի սկզբանե Ավելի լավ չէ կասկածելի ստուգել։ Չէ, ես բացատրեմ, որովհետև ջուջոն ի սկզբանե սուս մնաց ու միանգամից իր բանն է, քվեարկությունը դրեց Վահանի վրա։ Ես մտածեցի երկրորդ անգամ ինչի ես ինձ ստուգում։ Որ իմանամ երկու հոգի ունենք հետդ խաղալ։ Որ իմանամ,
ինքը ի սկզբանե սաղի մանիպուլացրել ու իտոգում ես ու դուք Արմին ենք Լևոն դուք բան ունեք ես ստուգել եմ իրեն ընդունեք Անդրանիկի եթե ինքը լիներ Կարմիր խաղացով շերիֆը կբացվեր նախորդ գիշերը որտեվ էսի որոշիչ փուլն է Ես բացվել եմ ասում որ իրան ստուգել եմ ինքը սևն է շերիֆը մինչև հիմա խի պետքա չբացվեր Չհասցրեց բացվի խփիկ ապեր Յանք հիմա են բացում որ վերջի գիշերն է եղել խաղի մեջ ես չէի կարա շուտ բացվի սև խաղացող էր կհաներ Ես հիմա բացվել եմ ասել եմ շերիֆն է հիմա ով է կողմ ունես հստակ հաստերով ասել եմ ես քեզ Դու շերիֆն եմ Ովսի Մի չէ խոսան Չէ շերիֆը ես Լևոն խոսած լսի ան լսում խոսում ես պրոստը քեզ Ես քեզ ֆուլ լսում եմ Ովսի լսի Օյնի սկզբից եթե դու ունես շերիֆ ես ընենց էի խաղում որ դու կամ ինձ էիր ստուգելու կամ Վահանը Ջոգի էդի կոնկրետ առաջի օյնից Եթե առաջի օյնում ինքը իմ ու Վահանի գրիզիտը թողած ստուգելա Ջոջոին Ջուջոին առաջի օյնը թողած ստուգելա Ջուջոին ուրեմն աշխարհի ամենասխալ ասենք բանն է բացատրեմ մի հատ ինձ լսի նա իր հաստարկը օդի մեջ է շերիֆը կբացվեր այսքան ժամանակ վերջի օյնին չէր թողի Աշկերիս մեջն է Թաղայինը լսի Թաղայինը ես հիմքերով եմ ասում իրանք ի սկզբանե մի անգամ հնարավորություն Հավատա, պրոստը, ես գիտեմ, որ լիքը տղա քեզ ասել է հավատա ինձ, հետո սուտա դուս եկել։ Հիմա լսի ինձ։ Բայց միակ տղամարդը որ լիքը հավատացել է։ Հավատա, լսի։ Հավատա ինձ։ Մի հատ ես խոսամ, որոշումը վերջին նախադասությունն եմ քեզ ասում։ Հավատա ինձ ու դու բուկվալն 5 րոպե հետո ուրախ հաղթանակը խաղը հաղթանակած հիմա ես հաղթանակած կհելնենք բոլորս դուս կասենք տեսակ ոնց կրի ու լսի իրան ընտրությունը քոննա ու լսի իրան ու դու լիքը կոմենտներ կկարդաս Օֆսի են տղեն քեզ ասում էր բարման ջոգի հիմա ընտրությունը քոննա պրոստը քոննա հիշի ես ինձ ոնց եմ խաղ սա խաղի ընթացքում պահե ու հիշի ինքը ինչքան կասկածելի է իրան պահե կյանքում այդ մի անգամ ինք դուրը սրտի լսի Ապերիկը միշտ է ինքնու լսի սրտի հիմա լսի հայ Իրանը ինչքանով հստակ չի ես համա ասել եմ հստակ քայլերով Եթե մի հոգի այս բացատրեմ օքեյ իրանք ի սկզբանե ունեն կոնֆլիկտ ու բոլորը իրանց էին կասկածում ինքը Վահանի վրա դրեց որ սև որպես երկրորդ սև ինքը բան չլինի ես որպես շերիֆ իրան ստուգել եմ ու ես ամբողջ ընթացքում խաղացել եմ կարմիրների հետ Անցյալ ցերեկը Վահանը ասում էր Լևոն քո մասին խոսա Հիմա Օֆսին ասում է դու քո մասին խոսի Լավ, ինձ թվում է խոսքերը անիմաստ են Ով է կողմ առաջինը քվեարկում ենք Լևոնի դեմ հետո Անդրանիկի դեմ Լևոնի եւ Անդրանիկի օքեյ սուպեր Շանես Ով է կողմ հավատա Ով է կողմ որ խաղը լքի Լևոնը հաստերով եմ ասել ու հավատա վայ Ով է կողմ որ խաղը լքի Լևոնը Ձեր բացած Ով է կողմ որ խաղը լքի Լևոնը Շանես Կրեցինք Կարմիրները կրեցին Լևոն ձեր քարտը Սև էր Լստեք Ձեր քարտը խնդրում եմ Օֆս այն կոմենտների պահը որ ասում է Ես բաժանվում եմ Ես հայտարակեցի Մյուսը ես եմ գալու Ես ավելի քան վստահ եմ որ կարայի անում Գրեք կոմենտերում գրեք Լավ Սա ընդամենը խաղ է Այս խաղում հաղթեցին սևերը Օսի դուք ճիշտ ընտրություն եք արել ձեր կյանքում Ճիշտ ամուսին եք Աստված տա որ միայն մաֆիա դորում խապի Աստված տա որ միայն մաֆիա դորում խապի Մնացած բոլոր դեպքերում Այստեղ է Անդրանիկի խապելու լիմիտը այստեղ է ավարտվում Այստեղ Անդրանիկ Մի հատ գրկեք իրար լավ Ես ի սկզբանե հասկացել եմ ոնց Քեմից ջոգել Բայց դու պետք է բացվեր շերիֆ ու դուք կհաղթեիք Եթե դու բացվեր շերիֆ Ես շերիֆ չէի Ես գիտեմ, բայց դու պետք է ասեիր որ շերիֆը Օֆսը կհավաքի Չգիտեմ ես ով Ես ոչ ոք չեմ ստուգել
Վերջ, դուրս են գալիս, շնորհակալություն։ Դեռ երկրորդ խաղ ունեք։ Դեռ երկրորդ խաղ ունեք։ Հետաքրքիր զուգադիպություն, որ ես խաղի սկզբից, ամենասկզբից փաստորեն լեզվի սայթակում տվեցի, բայց չհասկանալով, որ դա սայթակում է։ Հիշում եք ով էր Սևերը, Վահանը եւ Անդրանիկը։ Իսկ հիշում եք մեր ֆիլմի անունը՝ Կայոտ մեծահարուստը։ Եվ դա դարձավ պատճառ, որ Լևոնը միանգամից սկսեր կասկածել Կայոտին կամ մեծահարուստին։ Բայց տեսեք, որ մեծահարուստը մինչև վերջ խաղը բերեց եւ հաղթեց։ Սևերը հաղթեցին 1-0 հաշվով, բայց արժեվում դեռ երկրորդ խաղն է։ Մնացեք մեզ հետ։ Բարև ձեզ նորից։ Ողջունում եմ բոլոր այն մարդկանց, որոնք որ վերակենդանացան, ողջունում եմ Սևերին, որոնք որ հաղթեցին, ողջունում եմ Կարմիրներին, որոնք որ պարտվեցին, բայց ամեն ինչ կարելի է փոխել, այս խաղում կարող են Կարմիրները հաղթեն եւ Սևերը պարտվեն։ Հիշեցնեմ մեր ֆիլմի անունը, եթե ինչ-որ մեկը մոռ չնեց, ամոռանալի է ինձ թվում է, Կայոտ մեծահարուստը։ Այո, Կայոտ մեծահարուստը։ Դա կապ չուներ, տեսեք, նրանք երկուսն է Սևեր էին եւ այդպես ստացվեց։ Հուսով եմ, որ հիմա տենց չի լինի, ոչ մի անգամ դեռ չի եղել այդպես, որ Սևերը կրկնվեն։ Տեսնենք, թե այս անգամ ինչ կլինի եւ ոնց կլինի։ Բաժանում եմ ձեր ծրարերը, ձեր ծրարերը, այո։ Պղինձամոլիբդենիկ հայրենս չենք բացում մի անգամից։ Բայց խնդրում եմ, պարոն ռեժիսոր, եկեք փաստենք, որ երիտասարդը ֆանտաստիկ խաղ ցուցաբերեց նախորդ շրջանում։ Իմ թվում է, որ վերջի երյակը 3-ն է ֆանտաստիկ խաղ։ Իմ կյանքում ոչինչ չի փոխվելու, ավելի Ինչ եք ուզում փոխել։ Ձեր սիրելի ամուսինը ձեր կողքին է։ Մենք դեռ տանը կխոսենք։ Սիրելի մասին, հա։ Մենք էլ։ Հիմա ես ովսը։ Այո։ Վահան դու մի գնացեք ես։ Չեմ էլ գնալու։ Վահանը եւ Անդրանիկը կարող են գնալ արդեն ինչ որտեղ։ Այո։ Տեսնեք թե ով է էլ նրանց միանալու։ Տեսնեք։ 3, 2, 1 Բոլոր տեսան իրենց քարտերը, Լևոն եւ Վահան, ունեք դուգայի թեմա, թե չէ։ Արի նորմալ քակցուս տանք։ Արիր։ Հարիր։ Եթե բան չունեք իրար ասելու, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ սա Մաֆիադորն է, Monk 3 YouTube-յան ալիքում եւ շատ կարեւոր փաստ, այս խաղում ոչ մեկ չի բացվում մինչեւ վերջին պահը։ Լինելու է էլ ավելի դժվար, էլ ավելի հետաքրքիր։ Եվ հիշեցնեմ, որ 1-0 հաշվով այս պահին Սևերը առաջ են ընկե Կարմիրներից։ Զգուշացեք, դռները բացվում են։ Այս գիշերվա ընթացքում երկար բանակ խոսելու բաներ չունենք, արդեն բոլորը գիտեն, թե ինչ է կատարվելու, եւս մեկ անգամ ուղղակի ուզում եմ ձեզ հիշեցնել, որ պետք է բաժանորդագրվել Monk 3 YouTube-յան ալիքին։ Դա երկարացնում է ձեր կյանքը եւ ավելացնում է ձեր օրգանիզմի ներսում սիրոտոնին, այսինքն երջանկության հորմոնը։ Եղեք երջանիկ եւ Monk 3-ի հետ։ Ես էլի Կարմիր եմ։ Կուզեի իրականում Սևը լինեի։ Մեր ընդհարումը շարունակվելու է։ Սիրով Լևոնի հետ կմասնակցեմ այլ դեբատների նույնպես։ Ապշած եմ իհարկե իր քայլի համար իմ հանդեպ, բայց մենք տանը կխոսենք Վահանի հետ։ Տենց էլ չհասկացա, թե անցած խաղում ինձ առաջինը հանեցին, մենք պետք է դա հասկանանք։ Իսկ հիմա սկսենք ծանոթանալ մեր խաղի մասնակիցների հետ։ Առաջինը կծանոթանանք Տիկնապայի հետ, հետո կծանոթանանք իհարկե մեր սիրելի Թաղենի հետ եւ վերջում կիմանանք թե ովքեր են այս խաղի սևերը։ Սիրելի Տիկնապա, բացեք ձեր դուռը, դուրս եկեք ձեր գրիմյորկայից կամ մի դուրս եկեք ուղակի բացեք եւ հասկանանք թե ով եք դուք եւ Տիկնապայի ֆունկցիաների մեջ է մտնում փրկել ինչ որ մարդկանց։ Տիկնապան կարծես թե ամեն ինչից տեղյակ է, շատ լավ է որ դա այդպես է։ Տիկնապային ճանաչեցինք, հասկացանք ով է նա, ով է Թաղային այս խաղի։ Գնացինք։ Աղբորդ ենք աճ։
ֆուզը եւ դիստորշնը միացրեց թաղայինը, հիմա պետք չի ոչ մեկին ստուգել, սա առաջին գիշերն է, դեռ մի շտապեք, ասում են շտապողները տղա չեն ունենում, մի շտապեք։ Այդպես ես չէի ասում, այդպես ասում է, իհարկե, բոլորս գիտենք Մխիթար Հերացին ասել էր եւ ունեցել էր 7 տղա։ Так, ով է Սևերը։ Սևեր դուրս եկեք եւ նենց արեք, որ մենք հասկանանք, որ դուք մեզ հետ եք։ Մեզ հետ եք եւ այստեղ եք։ Լավ, բարի։ Զբաղեցրեք ձեր սև գրիմյորկաները։ Ահա, բոլորը ծանոթացանք, ամեն ինչ կարծես թե հասկացանք։ Զգուշացեք, դռները բացվում են։ Սա երկրորդ խաղն է։ Ինչու էր փոխվել քայլվածքդ։ Որովհետև անցած անգամ պոտենցիալ հաղթողի քայլվածք էր։ Իսկ հիմա պարտված մարդու, ով որ ուզում է գոնե այս խաղը հաղթի։ Հասկանալի։ Իսկ դու սև խաղացող ես, Լևոն։ Ես կարմիր խաղացող եմ։ Կարմիր խաղացող եմ ժող։ Բարից բուն իմաստով ասում։ Նախորդին կարմիր էր, մի անգամ չասեցիր կարմիր է։ Ես ինչ իմանայի, որ էդի դες կարևոր է դες ասել։ Միտեղ ասել, ինչ ասեմ կարմիր եմ, հարցականը վերջո, էլի չի ասել, հարցը ասեմ։ Հիմա, հեսա որ ասեմ, էլի կասեք, նայեք, պրոստը, նորի, անկապ տեղ էլի եկավ։ Նորից, դեզավյու, շատ լավ, ինչ ես սարքել ուտելու։ Քեզ համար ոչինչ։ Չեմ ասում սարքելու, ասում սարքել։ Ոչինչ։ Թող Վազգեսը խոսի այս անգամ, ձայնը նախորդ անգամ չլսեցի։ Այո, ես գտնում եմ, որ պետք է սպասել։ Հույս ունեմ այս անգամ առաջին գիշերը չեք սպանի ինձ, որովհետև մի քիչ ուզում եմ ես էլ խաղամ, եկել հասել եմ ստեղ։ Պատրաստվել եմ, լյովին հանենք ամեն դեպքում վտանգավոր է, էլի, շերիֆները բացվում, հա։ Դե եկեք հենց տեսնենք խաղանք, մի հատ հասկանանք ով ինչ է խոսում։ Ինչ բան որոշել ընդհանրապես։ Այդ ես որոշեցի կետի հա։ Հա, էլի որ բացվեցին դռները, դուրս եկանք որոշել։ Չէր նայում, այնտեղ արանքներ կան, կարաս նայես։ Ասեցին էլ է խաղից առաջ կարող ես նայել, բայց դաղավարություն է։ Բայց հենց տեսնենք նայել ես։ Էլ էստեղ չես։ Դե լավ, ես փորձել եմ, բան չի երևում դեղը ջուրը։ Դրա համար դուրս եկար, չէ՞, որ բացեցի, էլի մարդ կար հետը դուռը բացող։ Ես իմ տակտիկան խաղի չեմ փոխել, որովհետև իմ գույնը չի փոխվել, իմ կյանքում ոչինչ չի փոխվել։ Հաց չեմ սարքել։ Այսինքն իմ կյանքում էլ ոչինչ չի փոխվելու։ Ես կգնամ։ Ինտիմ հարց, ձեր ամուսնուն սիրում եք էլի։ Այո։ Շարունակում եք, կյանքում վերջին իսկ ամենակարևոր բանը ձեր կյանքում չի փոխվել, էլի։ Այո, այո։ Նա այսօր տուն չի գա։ Ոսի, դուք ինչ կասեք։ Սիրո մասին։ Մի քիչ դժվար է տրվում սիրելը։ Սիրո։ Բայց երևի տեսնենք։ Կախված նաև այս խաղից Իմիջայլոց սիրելի ամուսնացած YouTube-ասեր հասարակություն, եթե ուզում եք ստուգել ձեր ամուսնության այսպես ամրությունը, կարող եք գալ եւ խաղալ մաֆիադոր եւ ամեն ինչ ավելի པարզ կլինի։ Լավ, իստում է ավել պակաս հիմա անիմաստ է խոսել, հուսանք որ վարկեսին առաջին գիշերվա ընթացքում։ Չեն սպանի, դիմում ենք Սևերին։ Արա դե լավ էլի ամեն շատ իրեք իրար էլի ասենք արանդ ասում խնդրում եմ ընդ սենց են անում ընդ ասում արա в общем բայց այդ մանրուքների մեջ ուշադիր եղեք չէ խորհուրդ եմ տալի պրոստը բոլորին ուշադիր եղեք մանրուքների մեջ անվճար խորհուրդների գիշեր է սա սկսելու Լևոնի կողմից զգուշացեք դռները բացվում են շատ հետաքրքիր իրադարձություններ են մեզ սպասում, որովհետև մենք արդեն ահագին ինֆորմացիա ունենք մասնակիցների մասին, տեսնես թե ինչպես են նրանք որոշելու այս խաղը տանեն։ Խոսքը Սևերի մասին է։ Հիմա մի քիչ համբերենք, մի քիչ խոսեն Սևերը, կարմիրները եւ հետո հասկանանք թե ինչը պետք անել։ Մնացեք մեզ հետ։ Մի քիչ այս պահին լարվածությունը շատ է, որովհետև մտածում եմ, որ ընդամենը մի քանի վայրկյանից այստեղ կարմիր լույս է երևալու, բայց կցանկանամ նաև որպես կարմիր խաղալ, գոնե երկու շրջափուլ, գոնե թույլ տվեք այդ բերկրանքը վայելել։ Նո, դուք սևեր։ Շատ հետաքրքիր ֆորմատով է այս հաղորդումը, ինձ անձամբ շատ է դուր գալիս եւ քանի դեռ ես այստեղ եմ, խորհուրդ եմ տալիս մի հատ լայքել իրենց էջը եւ անպայման follow անել, որպեսզի բաց չթողնեք հետագա թողարկումները։ Ես որ հաստատ այս հաղորդումներին հետևելու եմ։ Ահա Լևոնն ու Վահանը միշտ ակտիվ են, չես հասկանում հիմա։ Հասկացանք մոտիկ եք։
Բայց դա ի՞նչ կապ ունի։ Դա փչացնում է էլի այդ բանը։ Տեսնենք թե ում է փորձելու փրկել թիկնապահը այս խաղի ընթացքում։ Միգուցե ոչ երկար խաղա։ Սիրելի թիկնապահ, ում եք ուզում փրկել այս խաղի ընթացքում, այս գիշերվա ընթացքում ավելի ճիշտ, ով կլինի առաջին փրկվածը։ Եվ շատ կարևոր է, որ այդ առաջին փրկվածը նաև լինի միջև վերջ, միջև գիշերվա վերջ փրկվածը, այսինքն սպանությունից հետո։ Պետք է գուշակել ում միգուցե սպանեն եւ ում է ուզում փրկել թիկնապահը։ Ում։ Շատ բարի։ Սիրելի թաղային, ում եք ուզում ստուգել։ Շատ կարևոր է այստեղ նաև թաղայինի ֆունկցիան։ Սիրելի թաղային, ում եք ուզում ստուգել։ Որ խաղացողին։ Արի ու տես, որ դա այդպես է։ Ամենակարևոր ինտրիգը փլուզվեց հենց նոր։ Սևեր, դուրս եկեք եւ տեսեք թե ինչ եք անում։ Զգուշացնեմ ձեզ, որ ունենք մեկ փրկված խաղացող եւ պետք է աշխատեք այնպես կրակեք, որ փրկվածին չկարողանան փրկել։ Ես չասացի։ Ես ասում էի, չէ։ Վերադարձեք ձեր գրիմյորկաները։ Լևոն, եթե դա դու ես, նախորդ փուլում ասվածս ուժի մեջ է։ Եթե այս խաղը Ամերիկայի Միացյալ Նահանգներում նկարեինք, միգուցե սա համարվեր ռասիզմ, որտեվ միակ կարմրամորթին վերացրեցին, միակ եւ անկրկնելի։ Գնամ եւ հեռացնեմ նրան խաղից։ Ախր ես ասում էի, ես գիտեի, զգում էի։ Արդար չի, էլ ոչինչ չեմ ուզում ասել։ Հիմա վարդ կեսը դու ես։ Ինտրիգը մահացել էր իրականում, որտև Լևոն արդեն գիտեր, որ Վահանը կարմիր խաղացողը Պլյուս կա այս Ռուզանը ավելի համարձակ կխաղա եւ ավելի հանգիստ, չլարվելով եւ չկաշկանդվելով։ Լավ, գնացինք։ Զգուշացեք, դռները բացվում։ Վայ, հորս սարելա։ Ինձ թվում էր ես պետքա դուրս գա, ես մեկը։ Ինձ էլ էր թվում, որ ես պետքա դուրս գամ։ Այնտեղ տեսախցիկի առաջ ասում էի, չէ։ Իսկ ինձ թվում էր ես եմ, որտեղ ես մի անգամ տեսնեմ կեղել է, հետո ասել։ Տենց էլի ա դեպք եղել։ Նստեք, Լևոն։ Հայացում էր եղել։ Անկեղծ տխրեցի, անկեղծ Լևոն։ Անկեղծ։ Ես էլ եմ շատ տխրել, լուրջ եմ ասում։ Դե ինչա կռիվ էինք անում իրար հետ, բան էինք անում, բայց որ չկա sense պակասը զգացվում է։ Միշտ տենց ասում։ Հիմա գադրի իմացա։ Միշտ պետք է ինչ-որ մի բան կորցնես։ Ջուջո շատ ակտիվ ես, իսկ ընդհանուր Աշուտ ավայել էլի։ Ու ընդհանուր չէ, լավ, լսի հիմա։ Եթե ով կարմիրա թող լսի, sense ասեմ։ Ով կարմիրա թող հասկանա։ Ժող, ինձ թվում է, հիմա դες չթռնեք դեմքից մի անգամից, պրոստի իմ կարծիքն եմ ասում։ Ինձ թվում է սևերը աղջիկներ են, երկուսն էլ պրիտոմ։ Արա շատ երկար են մտածում, ում են խփում, ինչ են անում, ինչ է ալնում։ Ջոգին անցած էին տղերքն էին, հելան թփ-թփ, ինչ որ sense շատ արագ է ամեն ինչ տեղեր ունի։ Լևոն, դուք բանակում ծառայել եք։ Այո։ Իսկ չգիտեք, որ աղջիկները ավելի լավ դիպուկահար են, քան տղամարդը։ Դա, բայց դիպուկահար չի, երկար են մտածում։ Բայց մենք չգիտենք, չէ՞, Վահանը կարմիր էր, թե սև։ Բայց դա մինի ֆակտ, ախպերս։ Այսինքն մենք չգիտենք, Վահանը կարմիր է, թե Բնականաբար խփել են սևերը գիշերը։ Դե ինքն իրան չէր խփի նու։ Գոնե ամենակիչը։ Հասկանում եք, չէ՞, ինչ կարքի ես կարմիր եմ։ Չէ, հենց դա, ինչ կա տոմի չէ։ Դա սևի արտահայտությունն է հենց Վահանը։ Ոնց սևի։ Մենք հենց հիմա երեխեք չտրվեք կարմիրներ, խնդրում եմ չտրվեք մանիպուլյացիայի երկրորդ անգամ։ Ես կարմիր եմ։ Կարմիրեր են Սևական բան ասիր։ Շատ սևական բան ասիր։ Բայց ինքը իսկը
սկզբանե ասել էր, որ խաղալ չգիտի, դրա համար նախորդ անգամ ես իրան հանեցի ու ինքը կարմիր էր, դրա համար հիմա երկար մտածել։ Եղեք դիվա գիշեր դուրս գաք քննարկել։ Մի րոպե, նախորդ անգամվա սխալը նորից է սենց Ես Ռուզանին եմ։ կրկնեցի, հիմա նորից Անդասա, ասում եմ։ Դրում եք Ռուզանին։ կոշմար երեխեք չանեք այդ սխալը։ Դե մարդու կնի գնացեք տուն, ինչ եք ուզում։ Էլի եք արել եք։ Բայց ինչ արտահայտություն արեցի, հնարավոր է սխալ արտահայտություն արեցի, բայց դա գալիս էր նրանից, կանոնն է, անմեղ, որ կանոնն է։ Ես հիշեցնեմ, որ այս խաղում բոլոր յուրաքանչյուր սխալ կարող է ճակատագրական լինի, բայց Ռուզանը ճիշտ է ասում, որտեվ թեորիապես կարող է լինել սև խաղացող եւ սևերը այդպես են պայմանավորել եւ խփել են սևին։ Բայց ինչ գեղեցիկ կլինի, չէ՞ որ ամուսիններով լինեն սև ու տես Bonnie Clyde պես բան։ Այս կինոյա է։ Մի հատ կարծիք ասեմ, էլի նայեք, միգուցե կարար սխալվեր, բայց միգուցե լոգիկան քիչ է, էլի, ասենք որ սևերը պրոստը իրանց խփեին, որ այդքան չէի մտածի, որ չէ, բացատրեմ խի սևերը իրար չէին խփի, որովհետև այս դեպքում սևերի շանսը ավելի մեծ է, դուրս եկող իր քարտը ցույց չի տալի ու տենց անիմաստ բան չէին անի։ Լևոնի մի րոպե։ В любой непонятной ситуации. Անդրանիկ։ Ես չեմ ասում, ինձ թվում է դու ուղղակի միամիտ ասեցի։ Միամիտ եմ բայց վստահ չեմ կարծում։ Բայց Լևոնի խաղաղոճը իմ համար չի փոխվել, շտոտը նույնիսկ լսեք նաև մարդկանց, ովքեր չեն խոսում։ Օրինակ Ես ասացակամ քեզ չեմ անել։ Քեզ ասացակամ նա անե։ Պրոստը ինձ թվում է մեր աղջիկները, եթե իրանց մեջ սևերը, իսկ ես մտածում եմ որ աղջիկ են սևերը, իրանք պրոստը վրեժխնդիր եղան, ջոգիր վարեց ու դրա համար մտածում Ռուզաննա ջոգիր վրեժխնդիր է եղել։ Ամուսնոց որտեղ ասացակամ Այդքան դաժան չէր ելնի։ Դե կարա հումոր ելներ այդ ամենը։ Եթե այն անգամ ինքը կարմիր էր ու վստահում էր սկզբանե ինձ որ ես կարմիր եմ, ես էլի նույն կարմիրն եմ ու նույն կերպ խաղում եմ։ Դու հիմա ինչ ես ինձ ասում որ ես սև եմ։ Ես քեզ ցույց տալիս։ Ես լիչնո Դե ես արդեն վրեժխնդիր կերպով եմ խաղում։ Բացի Ռուզանից։ Թույլ չտամ որ Ուրիշ տեխնացու ունենք։ Եկեք դնենք ինչ-որ մեկին։ Եկեք մի քիչ էլ քննարկենք, ժողովուրդ։ Օրինակ Լևոն, դու ինչ կասես, Լիովա։ Ես ոչ մի բան չեմ ասի, դու իմ վրա չգցեք։ Զահալա չկա։ Շատ էլ համաձայն եմ ասում։ Դու նախորդ անգամ նույն սխալն ես, երեխեք ես ոնց։ Այսինքն սխալ, քվերքում եմ սխալում եմ, չեմ քվերքում սխալը։ Խելոք նստած։ Ինչ եք ուզում ես։ Լավ երեխեք։ Չէ, ես համաձայն։ Համաձայն եմ, արգումենտ։ Բայց այս փուլում չեմ ուզում ես իրան։ Եկեք քննարկենք։ Լավ, եկեք լոգիկայով գանք։ Եկեք։ Որտեղ լոգիկա չկա։ Ինչ պարագա պետք է լիներ, որ Վահանին հանեն։ Տիպը խի մտածեցին եկեք Վահանին։ Ցավը տարեմ նախորդ խաղից կպած ուզում ես Վահանին հանես։ Կարա՞մ մի բան ասեմ։ Կա տարբերակ, որ քո նյարդերի վրա ազդում է։ Նախորդ այսինքն էդի կարալնի։ Չի կարա։ Հիմա դուք սաղդ կարաք մտածեք, տիպը իմ նյարդերի վրա անցածոին ազդել, հա։ Ես էսոին սև եմ ու իրան հանել եմ, որ հանգիստ խաղա։ Ես ուժեղ խաղացող հնարավոր։ Ավելի շատ վստահ եմ, որ ինձ էին հանելու ալրճի գիշեր եթե անկե։ Բայց ես մի հատ բան ասեմ, ինչ եմ նկատել, երբ որ Գլումովը ասեց թող սևերը դուրս գան, ես Գլումովի ռեակցիայի մեջ ինչ որ մի բան նկատեցի, այսինքն նենց բացական չէ, որ օй, այնպես ասեց, որ ոնց որ սևերից մեկը, երկուսը դժվար, որ մեկը կրկնվել է։ Այդ իմ պրոստը բանն է, կարծիքն է, կարող է Անդոն այս անգամ էլի սև է։ Այդ ուղղակի Գլումովի ռեակցիայից ելնելով եմ ասում, բացականչությունից, որ սևերից մեկը կրկնվել է։ Ինձ թվում է երկուսը դե դժվար, որտեղ Վահանին հանեցիք որպես ուժեղ խաղացող։ Գիտեք ինչքան քիչ է որ կարա։ Հնարավոր է որ էլի կարաս լինես, բայց տեխնացություն հիմա չեմ կարա դնեմ։ Էլի քննարկենք կհասկանանք, բայց շատ հնարավոր է։ Տեխնացություն դնենք, որովհետև Ես դնում եմ Լևոնի, եթե տենց, ուրեմն տենց։ Ինձ բացատրի Լևոնը թեմա, երեխեք ուղղակի դնելուց մի քիչ հիմք տակ, որտեղ պրոստը չեմ կարա ինչ-որ մեկիդ քվեարկեմ կամ ձեռնպահ եմ մնալու կամ ձեռնպահ չեն կարող մնալ ոչ մեկ։ Կգնանք YouTube-ով կնայեք ու հետո ուշ կնայեք։ Այդ սեշնի մտածում, վարկես, այնտեղ կամերաների դեմը երկար մտածում որ վրեժխնդրությունը ավելի տրամաբանական է, քան ուղղակի որ ինտերնետությունը դրած այսինքն Ռուզաննան կհաներ։
Թե Լևոնը կա։ Նայ, նրա ներվերին ազդում է խափելը։ Ուրեմն հիվոպտեսինքը была спета, ամեն ասկզի։ Կապ չուներ գույնը։ Ես ուղղակի ակից ներված եմ դինում։ Այդ արդեն սիրում ա, լսի, անցավետ գլոքնել է։ Արդեն սկսեց սիրը։ Լավ, ունենք երկու տեխնացու, սիրելերս։ Ունենք երկու տեխնացու, Ռուզաննա եւ Լևոն։ Ժակ, հիմա ուշադիր, եթե քվեարկում ենք հանենք, անցածի սխալը չանեք։ Այսինքն, եթե ձեռնապահ եք մնում, ձեր չքվեարկածը գալիս է այն մարդուն, ում որ չեք քվեարկել, ջոգեր։ Ձեռնապահ չեք կարող։ Պետք է հիմա կանց հասկանալ։ Այսինքն հիմա կամ ես այս պահին, կամ ես, կամ Ռուզանը դուրս է գալի խաղից։ Հիմա Կարմիրներ, ձեզ ասում Առաջին եմ։ տեխնացուն Ռուզաննան է։ Հաշվարկեք ձեր ձայները այնպես, որ եթե չեք ուզում, որ Լևոնը դուրս գա, բայց Լյովը մի քիչ գոնե ասենց հիմք հա տալ, դու եթե արդարանաս, մենք կարան քեզ հավատանք։ Եղեք մերը արդարանալու։ Ասում եմ ես այնքան չեմ տիրապետում, որ մանիպուլյացնեմ։ Ինձ թվում է ով որ հավատում է Ռուզաննային, չի քվեարկի դեմ, ով որ չի հավատում քվեարկի, եւ հակառակը Լևոնին։ Ես փակեմ իմ աչքերը, քվեարկեք։ Այո։ Չէ, դու բացեք, որ իմանաք հետո համարնեք ջնջել։ Ես այս բանը քեզ վստահելով կարող եմ քվեարկեմ բանին, որտեղ անցած խաղի նման է։ Ուշադրություն, ով է կողմ, որ խաղը լքի Ռուզաննան։ Որը 4 Ռուզաննա ձեր վերջին խոսքը եւ դուրս է գալի առանց քարտերը բացել։ Լսեք Ռուզաննային։ Կարմիրները թույլ են, որովհետեւ ես կարմիր եմ, ինձ հանեցի, ինչ ասեմ։ Բարի խաղ հույս ունեմ, գոնե այս խաղին սևերը չեն հաղթի։ Ինձ թվում է բայց անկապ տեղավորնի։ Ցայցե Լևոնը։ Շնորհակալություն հաջողություն։ Չէ, անկից տեսան միսը կջան։ Չարտայես էր, եթե տենց էին մտածում։ Արա դուք ինձ ստիպեցիք։ Իրականների ընտանիքին ասենք բարի ճանապարհ։ Տղեկ, Վահանը կարմիր էր հաստատ։ Ռուզանը չգիտեմ։ Սամաստրել չէր։ Լսի հիմա համար երկուսը թե, կարմիր եք, երկուսը թե։ Պրոստը ստիպված դուք իրար ասած կրակում եք, հիմա եկիդ պետք է դնենք։ Խաղում մնաց մեկ ընտանիք եւ 4 մասնակից։ Ինչ չասեմ։ Էլ չասեք դնում եք քվեարկություն, թե չէ։ Ինչքան խոսակ, միջև վաղը։ Հա, չկա պիտի խոսակ։ Հիմա զգուշացեք, դռները բացվում են։ Հետաքրքիր կերպ է դասավորվում խաղը, ունենք երկու կորուստ, ես չեմ ասի, ինչ գույն են նրանք, դուք գուշակեք, սիրելիներս, գուշակեք, կոմենտներում գրեք եւ տեսեք, թե իրականում հավատում եք նրան, որ թե Վահանը, թե Ռուզաննան կարմիր խաղացողներ էին, կամ սև խաղացողներ էին, գրեք, մենք էլ հետո վերջում կասենք, ով էր օրինակ ճիշտ գուշակել եւ հիմա իմիջիալոց այս պահից սկսած կարող եք գուշակել ովքեր են երկու սև խաղացողները գրեք այս պահից անունները այդ մարդկանց լրությունը ոչ մի չի լսվում հիմա տեսնենք սևերից ինչ որ մեկի ձայնը կլսվի իրական իսկ մտածել են ու չի լսվելու բայց ամեն դեպքում փորձում եմ այդտեղ բոլորը լսում են մենակ ինձ չեք թողնում մենք շարունակում ենք ոչինչ չհասկանալ եւ գլուխ չանել Անկապ տեղը Ռուզանին անենք, հավայի տեղ։ Լավա, տեսնենք ինչ ալինում։ Իսկ հիմա հասկանանք, թե ում է ուզում փրկել այս անգամ թիկնապահը։ Սիրելի թիկնապահ, դուրս եկեք խնդրում եմ եւ փորձեք փրկել ինչ-որ մեկին։ Ում եք ուզում փրկել այս անգամ։ Հիշեցնեմ, որ թիկնապահը կարող է ինքը իրան է փրկել։ Շնորհակալություն, մերսի։ Թիկնապահը փրկեց խաղացողի Խերքս չի կտրում, որ ես խաղացողին ինչ-որ մեկը հիմա կփորձի սպանել, բայց դե մարդ ես Սիրելի թաղային, ում եք ուզում ստուգել դուք հետաքրքիր է թաղային ինչ-որ բաներ մտածում է ինչ-որ կասկածներ ունի, չունի Թաղայինը անդադուս մա իմանալ ավելին, քան կարելի է իմանալ։ Բայց էլի
լավ, էլի բան։ Սևեր։ Դուրս եկեք եւ հեռացրեք ըստ երևույթի եւս մեկ խաղացող։ Կամ միգուցե մի հեռացրեք, որովհետեւ չէ, դուք հեռացրեք, բայց միգուցե մենք նրան վերակենդանացնենք, որովհետեւ թիկնապահը միգուցե նրան փրկել է։ Ում է այս անգամ խոսալսը չի գալի։ Սև թիմ ուզում վերացնել։ Ասեցի, չէ՞, ես։ Okay։ Վերացրեցիք։ Դե զբաղեցրեք ձեր տեղերը, որ հասկանալի լինի մարդը կա, թե մարդը չկա։ Սևերը մտան իսկ տիկնապահը ինքը իրան չփրկեց, ինչու չգիտեմ։ Չփրկեցիր քեզ։ Դե ինձ էլի սպանեցին, ինչպես տեսնում եք, չգիտեմ, ես տենց ռոզի շատ ուժեղ խաղացողը չեմ, այդ աղմը գիշեր ինձ կրակում է, ես գնացի, մերսի։ Չուջոյին էլ գործրեցինք, խաղում մնաց մեկ աղջիկ, իսկ հիշեցնեմ, որ Լևոնը համոզված էր, որ Սևերը երկուսն էլ աղջիկ են, հիմա ինչ ասելու, տեսնենք։ Զգուշացեք, դռները բացվում են։ Մխիթար Սեբաստացին ինչ էր ասա, հիշում եք։ Բնագախ правды нет, նստեք։ Так, միշտ, չեք, միշտ դստում ու սպասում Լևոնը ինչ կասի։ Թող այս անգամ Օվսին ասի, Օվսի ասա։ Մեջտերի սիրունը դուք եք մնացել, ասա։ Անդրանիկ խոսո։ Հետի անցյալ սերայից էր։ Չէ, քանի որ ես իրան հիմա կասկածում եմ, թող ինքը խոսա, տեսնենք ինքը ինչքանով է կարմիր։ Ժող, քանի որ իմ համար իրականում այս խաղը այնքանով է դժվարացել, որտեղ քարերը չենք բացում ու չենք հասկանում, քանի սև, քանի կարմիր է խաղի մեջ գտնվում։ Ըստ ում երկու սև դեռ կա։ Դե բնականաբար Վահանը իմացանք, որ կարմիր խաղացողը դուրս եկել։ Որտեղից իմացաք։ Արտաչի գիշերը խփեցին ու կարծում եմ, որ սևերը բնականաբար իրանց չեն խփի, ինչ-որ մեկին։ Այս բանին չեմ կարող ասեմ ով է ինչի, որտեղ վարդկեսի խաղը չգիտեմ, ինչքան է ոնց որ։ Դու ասա դու ինչքանով ես կարմիր։ Ես կարմիր եմ, այնքանով որ կարմիր եմ, ոչ չեմ ասի խոսքի սև եմ, բնականաբար կարմիր եմ խաղում։ Այսքանից ում չեմ ես կարող վստահում։ ասեմ, նայ, անցած խաղի նման եք դու Լևը խաղում, բայց մենակ Լևոնին չեմ կասկածում, եթե ինչ, որովհետև իր խաղաոճը շտոտը իմ համար չի փոխվել։ Ձեզ է չեմ կարող ինչ-որ բան ասեմ։ Ես երևի ավելի շատ Լևոնի, որովհետև այդ նույն ձևի ենք, հա։ Հա, իսկ ելում։ Դե չեմ կարող ասել, որովհետև ես չեմ։ Լևոնի ռեակցիան շատ այսպես ճշմարիտ ոնց որ լիներ, երբ որ ասեց, բայց Ռոզանային երևի իզուր հանեցին, ես հավատացի այդ պահին իրան։ Ինքը շատ տաղանդավոր դերասան է։ Օվսի, հիշեք, որ դուք միշտ չէ որ ճիշտ եք հավատում մարդկանց։ Մի քանի տասնյակ րոպեներ առաջ դուք այս անգամ չգիտեմ ինչի, այսինքն то есть ամեքից մի բան զգում եմ Վարդգես ջան, քեզնից ինչ կասես։ Կասեմ, որ ես էլ եմ ուզում հասկանամ ով ոնց է խաղում։ Մեր երեքից, օքեյ։ Իմ համար սենց կա, ինքը նույն էներգետիկայի մեջ է խաղում, այսինքն ինքը նույն էներգետիկայի մեջ է խաղում, բայց դա ինձ չի տալիս այս պահի դրության փլվորման, քանի որ մենք գիտենք այդ տեխնատություն ես դնում, մի հատ էլ են դնում, ինչ որ մեկը վերջում դուրս է գալիս, հա, իմ համար օրինակ թե Լևոնը թե Ռուզանա կարմիր խաղացող էին։ Բայց մենք ինչի ընտրեցինք Ռուզանային, որովհետև Լևոնը ավելի շատ կարմիր խաղացող էր այդ պահին իր խոսքի մեջ։ Որտեղ տարբերակ չունենք ոչ մեկին ինչ պահին կան ինչ որ կասկածներ, որ ինքը լավ խաղացող է։ Դնում եք, կարող եք չդնել ոչ մեկին, գնալ եւ սպանվել։ Հա, այդ դեպքում եթե մենք հիմա ինչ որ մեկի տեխնատությունը չդնենք, ավտոմատ խաղի մեջ մնում է երկու սև հավանաբար եւ իրենք հաղթում են։ Հետեւաբար մենք հիմա պետք է դնենք։ Այս պահին չէ, այս պահին լինելու է 3 կարմիր։ Եթե մի կարմիր էլ դուրս գա սևերը, եթե երկուսը լինենք հաղթեն։ Եթե հաշվի։ Մինչև վերջ խաղում եք, եթե ներով չեք խոսում, տեխնատություն խորհուրդ եմ տալիս դնել ամեն։ Ջոջան ծնունդ էր գնում։ Ինչ որ մեկը զուտ օգնել է, որ Մի րոպե, Լևոն, դու ես խաղում։ Հեշտ չէր լինի, կարծում եմ, ու պրոստը ծնունդ գնալու համար չէին հանի։ Չէ։ Լևոն, դու ում հետ ես խաղում, ում ես վստահում։ Եվ ում չես վստահում։ Ես չեմ վստահում Վարդգեսին։
Բաղում ես վստահում։ Ես քեզ հասկանում եմ ֆուլ, որտեղ մենք Գողարդկեսի խաղը նախորդին вообще չտեսանք։ Միանգամից եթե ինքը դուրս եկավ խաղից ու մինչև հիմա երկու սև կա, կարելի ասել սևերը տարբերակ առաջարկի։ Մի րոպե։ Հիմա եթե դու ինձ ասում ես մի րոպե քննարկում ենք։ Հիմա եթե դու ինձ ասում ես Վարդգեսի, օքեյ, լավ է, հիմա դու չէ, հենց այն անգամ մի բան արեցիք, ստաբիլ չէ։ Եթե հիմա երկու սև կան եւ մենք կարմիր հանենք կամ ոչ մեկին չանենք, ավտոմատ սևերը էներգետիկայով, խաղավոճով իմ համար Լևոնը նույն տիպի է խաղում, կարմիր է։ Բայց հիմա նույն ձևը կարամ ասեմ լրիվ սև է, բայց իմ համար դա հիմք չի։ Մի հատ ես սպասում եմ խոսակ, որտեվ ես անդադ խոսում եմ ասած որ կարնան գոնե ով կարմիր է, ով հավատում է ինձ, նույն հաճախականությամբ ու նույն ձևով թող հավատա Լյովին։ Ես Լյովին եմ վստահում ու տիպը բայց ինչի ձելնելով, այդ մի քիչ ապե, որովհետև նույն լոգիկայով ոնց որ դու ես ինձ ասում, նայ, հիմա անցածիդ խաղը, քո ու այս խաղը, իրանց մեջ տարբերություն կա։ Բայց ես անցածի քո այդ դաժե որ կինդ տենց վերջի պահին քվյարկեց ու բան արեց, անցածի տպավորությունը ինձ խանգարում է քեզ 100%-ով հիմա վստահ եմ, էլի, հասկանում ես։ Բայց ես տենց հիմա այդ նույն հարցին եմ պատասխանում, որ դու ասիր դու ում հետ ես խաղում։ Ես տենց հստակ ասում եմ, ես խաղում եմ Լյովի հետ։ Ես ուզում եմ իր ինտուիցիայով շարժվենք, իր բանով շարժվենք։ Դա իմ համար հիմա այս քո ասած ամեն ինչ ընդունելի է, բայց հիմա ես էլ Լյովի խաղավոճը չի փոխվել։ Երկուսիդ խաղավոճը Վարդգեսին չեմ հասցրել, բայց հիմա ոսը միանգամից ֆելտած ասած եկեք Լյովին հանենք։ Հիմա ես չգիտեմ, օրինակ դա կարանք իմ կընդունենք, որ ոսը կարա սևը։ Հիմա այս պարագայում իմ համար Ես ասեցի Վարդգեսի Սա շատ զգացողական է։ Այս պարագայում ես ավելի շատ խաղում եմ քո ու Լյովի հետ։ Նրանք ավելի սև են իմ կարծիքով։ Ով դու երկու տեղ էլի պալիտես եղի, ուղղակի քանի որ ես սխալ եմ լսել, ով ասեց Լևոնին հանենք, թե չէ, ուզում եմ Իմ համար կասկածել են իրանք երկուսով, որովհետև ես քեզ արդեն հավատում եմ։ Նոր ես էի քո համար կասկածելի։ Երեխեք, այտենց բան երբ եմ ասել։ Նայ, Լյովը ասեց ես Վարդգեսին կասկածում եմ, ես ասեցի դիր Վարդգեսի։ Իսկ դու կարող որ ասել Լյովն է կասկածելի, հանենք իրան նկատի ունեիր։ Հուշում եմ էլի։ Չէ, չգիտեմ, ապե։ Ես եթե ասած անգամ սխալվել եմ Ռուզանին միամիտ անելով, բայց հաշվի կարող է նաև ճիշտ ենք եղել։ Թեկնածություն է։ Լևոն, դնենք իրանցից մեկի թեկնածությունը փորձենք։ Անդոյի ու Վարդգեսի։ Այո, իմ կարծիքով այդպես պրոստը կրակենք, կկրվենք։ Եթե չկրակենք, ինչ կրվում ենք։ Բայց ով դու вообще ոնց որ անալիտիկա չես, պրոստը մեկ ընդես դելով, մեկը ստեղ, մեկը ստեղ, տես չի։ Դրեք Անդրանիկի թեկնածությունը։ Անդրանիկը ձեզ ավելի ամենամոտիկ հոգերազատ մարդ է, հասկացա։ Ես էլ Օվսի թեկնածությունն եմ դնում, դե որ դնում եք Օվսի։ Okay, ունենք Անդրանիկ եւ Օվսի։ Նախորդ անգամվա պես։ Ես եթե անկեղծ մի հատ կուզեմ լսենք Արմինը, այստեղ շանսը մեծ է որ հենց հիմա կարանք կրվենք։ Պրոստը իմ համար զուտ Օվսեինքանով է հասկացելի, որ հաց լաք է թեքում, ժո։ Գնացածը կարող եք ասել։ Այո։ Երեխեք, մեր ոնց էր անում։ Միջոցակու վրա է հասկացեցի, էլի։ Կա այստեղ ձեզ այն երկու չգիտեմ, եթե կարող եք ասել, կարող եք խափել, ինչ ուզում եք կարող եք անել։ Վարդգեսի խաղա չգիտեմ, կարամ իրան է կասկածեմ պրինցիպի, բայց այս պահին մի քիչ է Օվսին եմ կասկածում, որ պրոստը մեկ քեզ դրեց, մեկին մեկ Վարդգեսին դոգար, որ ուպը մեկին հանենք, բայց նույն ձև նաև Լևոն դու թաղային ես։ Լևոն դու ես էլ նույնը Անդրանիկին։ Դու թաղային ես։ Դու թաղային ես Լևոն։ Դու թաղային ես։ Որ թաղային ելնես, ստուգած կլինի ու կբացվեի, կդնենք մեկին կհանենք։ Հիմա կամ երբեք։ Ղղես ինձ նայում։ Չգիտեմ նախ։ Ֆիքսում եք որ ունենք երկու տեխնացու, Լևոն եւ Օվսի։ Ոնց հասկանում եմ դրել։ Ներողություն, Անդրանիկ եւ Վարդգես, Օվսի։ Շողը ես մի քիչ մտածում Անդրանիկ եւ Օվսի։ Վարդգեսինը դու։ Վարդգեսին դրել եք։ Okay։ Երեխեք անկեղծ իրանցից մեկն է։ Անդրանիկ, Օվսի, Վարդգես։ Ով է կողմ։ Անդրանիկ, Օվսի, Վարդգես։ Ես քվեարկում եք լռություն։ Հիմա մենակ ոչ մի բան չեք ասում, ձեռ եք բարձրացնում ժողովուրդ։ Ով է կողմ, որ խաղը լքի Անդրանիկը։ 1 Անդրանիկ, խնդրում եմ բարձրացրեք ձեր ձեռ։ Ով է կողմ, որ խաղը լքի Օվսին։ 2 Օվսի 2 մատ բարձրացրեք։ Ով է կողմ, որ խաղը լքի Վարդգեսը։ 2 1 Շատ բարի։ Հիմա իջացնում ենք ձեռները։
30 վայրկյան ունի Օվսին եւ 30 վայրկյան ունի Վարդգեսը, որ համոզի մնացածին, որ քվեարկեն նրանց համար։ Օվսի, սկսում ենք Վարդգեսից։ Ես սկսեմ։ Ախր խաղի ընթացքում մի հատ օրին ենք խաղում, 3 անգամ կարծիք է փոխվում մարդու մոտ, թե ով չի կարող չէ տրամաբանական այն խաղում, որտեղ 2 հատ սև կա, 3 հատ սև լինի, երբ որ 2 հոգել, 3 հոգել դուրս է եկել խաղից։ Դա արդեն իսկ կասկած է հարուցում իմ մոտ, որ ինքը ուղղակի ոնց որ սլակները տեղափոխում է, ստրելկիկը ֆռացնում է։ Սկզբից եղավ վարկած, որ ասվում էր, որ 5 վայրկյան, թվում է, որ 2 աղջիկ են սևերը, եւ այլն, ինձ թվում է, որ այդտեղ կապ կա ու ես Օվսի տեխնիկացիան եմ ուզում։ Շնորհակալություն, Օվսի լսում ենք ձեզ։ Ես ում պիտի համոզեմ իրան։ Բոլորին։ Իրան դեմ են քվեարկել։ Ես Կարմիր խաղացող եմ։ Լևոն հավատա ինձ, ես նախորդին քեզ չեմ հավատացել, բայց դու այդ նույն սխալը մի արա։ Իսկապես, հիմա ինձ թվում է, եթե ես դուրս գամ իրա փոխարեն, ճիշտ եմ, չի հասկանում, եթե 2-2 են մնում, հաղթում են սևերը։ Ճիշտ եմ հասկացել։ Օվսի, դուք համոզեք, որ դուք Կարմիր խաղացող եք։ Այո, ես Լևոնի, ոչ մի Լևոնի մասին, Լևոններից ոչ մեկի մասին չեմ ասել, որ իրենց կասկածում եւ իրենց տեխնացությունը չեմ դրել։ Ես իրենց երկուսին եմ կասկածում, մտածում, որ իրենցից մեկն է սևը, այդքան շնորհակալություն։ Ունենք Վարդգեսի եւ Օվսիի տեխնացությունը։ Չենք խոսում, լռություն, միայն քվեարկում ենք։ Ով է կողմ, որ խաղը լքի Վարդգեսը։ Մեկ ձայն։ Ով է կողմ, Վարդգես մի մատը բարձրացեք դեր։ Ով է կողմ, որ խաղը լքի Օվսին։ Շնորհակալություն Օվսի, ձեր վերջին խոսքը, քարտը չեք բացում։ Ուզեի բացել։ Չէ, հիմա չեք կարող բացել, պետք է հեռանաք։ Ասեք ձեր։ Կարմիր է լավ։ Ես Կարմիր էի, Լևոն, դու ինձ չհավատացիր։ Բայց ես չեմ քվեարկել։ Դե իրավունք չունեք իրավունք չունեի քվեարկելու, դու ինքն էլ ես սևին կարծիք։ Շնորհակալություն։ Օվսի։ Որովհետև էլի հոգեբանոն ուզում է ինչ ճշտի, ախր Օվսի։ Դե եթե բան լներ, հիմա պիտի կրեինք։ Այնտեղից։ Կարմիրներ, եթե բան լներ, հիմա պիտի կրեինք։ Մի սև է ուրեմն խաղի։ Բայց ուրեմն մի հատ սև դուս է եկավ սյոտեկի։ Կարող է։ Ահա, պակասա։ Ու հիմա ստեղ հարցը ո՞րն է։ Հիմա ես կասեմ, դուք կհաղթեք, թե կպարտվեք։ Մեկ Կարմիր խաղացող։ Վախ, հորս սարև չասեք կրվանք։ Ջուջոն Կարմիր խաղացող էր։ Դե պարզա խփել էին ջուջոին։ Վահանն է։ Վահանը Պրծավ այսինքն խաղը։ Լևոն, դուք 7 սեկունդ եք։ Կարմիր խաղացող էր։ Մի սև է խաղի մեջ, 3 Հիմա խաղի մեջ։ Կպրծնեինք թե չէ։ Ջան է։ Ո՞։ Շնորհավոր ենք։ Լովա բացեք ձեր քարտը, խնդրում եմ։ Դու Կարմիր ես, գիտեմ, հա։ Ու։ Եվ հիմա Վարդգեսը եւ Լևոնը միաժամանակ բացում են իրենց քարտը։ Դու ես սև։ Չէ, ես սև։ Դե հա, որտեվ ես եմ։ Ապա դու ինձ տալեիր անում այդ ինչ էր անում։ Ոս ինչ է։ Ռոստորակ վերջի վարկանին սեղանի։ Ապա ես Սենց։ Ես ասի գիտեք երբ կրվանք, երբ որ ես քվեարկեցի, չքվեարկեց, ասում եմ ինչ կա անում, ախպետից կքվեարկում։ Իմ մոտ տպավորվել էր, որ 2 հոգի է։ Դու պետք է քվեարկեի, ոչ չէ, էլի ես քվեարկեցի։ Դեպս լավ եղավ էլի։ Ամեն դեպքում։ Հայտարակ եղանք ապե։ Շնորհակալ ենք։ Սա սկզբից ախս այն էր, որ ջուջոին քվեարկելուց կարող է Շնորհակալություն։ Լավ կինո էր, կնայենք այս կինոն։ Անպայման կնայեք։ Ինչ ես գրքում, հա։ Մոնք 3 YouTube-յան ալիքով։ Որպես վերջի վարկյանի։ Դե բա ինչ։ Սևերը երկրորդ անգամ անընդմեջ հաղթեցին եւ առաջին անգամ մեր խաղում մեկ խաղացող 2 անգամ իրար հետևից սև եղավ եւ միջև վերջ մնաց եւ հաղթեց։ 2-0 հաշվով այս կինոյում հաղթեցին սևերը։ Մնացած կինոները դեռ չենք նկարել։ Սպասում ենք դերասաններին։